Ողջույն բոլորին, ողջունում եմ այսենց on-line հերթական անգամ պահպանելով սոցիալական շատ մեծ հեռավորություն մենք հավաքվել ենք հազարավոր մարդկանցով, որպեսզի անցկացնենք մի հրաշալի երեկո, ով կիմանա լայվի հերթական հաղորդմանը, իդեպ շնորհավորեք բոլորիս, այսօր մեր 10-րդ հաղորդումն է, այո, մենք արդեն 9 հայտնի մարդու հոգու կյանքի և ներվի հետ ենք խաղացել, այսօր հերթը 10-րդինն է, իսկ մինչև 10-րդին անդրադառնալը, մինչև ասելը թե ողալնելու, չնայած վստահ եմ շատ հետ արդեն ստորիներով հասցրել եք հայերեն ասած քերել այդ ինֆորմացիան, ուզում եմ ևս մեկ անգամ սկսեմ երեկվա խոսքերով, խոսքս ուզում եմ ուղղել բոլոր այն մարդկանց, ովքեր այս լայվերը տեղադրում են իրենց YouTube-ի էջերում, պարզապես ցանկանում եմ խորհուրդ տալ, որպեսզի հեռացնեն այդ վիդեոները YouTube-ից, զուտ իրենց ալիքների համար, որովհետև բոլոր վիդեոները գալիս է մեզ և YouTube-ը հեղինակային իրավունքի պատճառով այդ վիդեոները պարզապես հեռացնում է YouTube-ից, ձեր ալիքների համար լինելու ավելի բան, մի քիչ վատ, ոնց որ ասում է, հավատացեք, դες չի, որ սենց ուղղակի ասում եմ, որպեսզի դուք ջնջեք, մենք մեզ լավ զգանք, անկեղծ ջնջվելու են, կարակ չջնջեք, բայց հետո ոնց որ ասում է, ձեր ալիքի համար կարա հետի մի քիչ վատ լինի, ոնց որ ասում է այս մասը ավարտեցինք, իսկ հիմա ես ասում եմ ավանդական կրկին արտահայտությունները, ովքեր դիտում են Instagram-ում բաժանորդագրվեք իմ Instagram-ի ալիքին, որովհետև սովորել եմ, տենց են ասում, ձևերը գտել են, իմացել եմ ձևերը, մինչև ես չէի ասում բաժանորդագրվում էին, հիմա որ ասում եմ, իսկ հիմա այն տիպի կշատանան, բաժանորդագրվեք նաև իմ YouTube-ի ալիքին, որովհետև հենց հիմա նաև YouTube-ով մարդիկ դիտում են այս ամեն ինչը, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, սեղմեք զանգակի վրա, ձեզ այս տան անդամների մի քանի վայրկյան, բայց իմ համար դենց ավեսին էլ շոյված եմ զգում, շատանանք, որովհետև YouTube-ում արդեն 100,000-ից ավել բաժանորդ կա, տեսնենք ինչքան արագ կարողանանք շատանալ ու այս ձև, մեկ էլ, եթե հիմա դիտում եք լայվը Instagram-ով, տակը մի հատ կախարդական եռանկյուն կոճակ կա, այդ եռանկյունով ուղարկեք ձեր ընկերներին այս լայվը, որովհետև ինչպես միշտ այսօր ևս մեր լայվում լինելու է շատ հետաքրքիր, շատ թեժ, լիքը բարի պահեր, լիքը կռիսական պահեր, լիքը ներվայնացնող պահեր, լիքը սիրուն պահեր, բայց ի վերջո հաղթում է մի բան, ես և իմ հյուրերը ամեն ինչ անում ենք, որպեսզի ձեր երեկոներն անցնեն հրաշալի։ Արդեն առանց ժամանակ կորցնել, ուզում եմ ասեմ ով ալնելու այսօր մեր հյուրը, որովհետև կոմենտեմ տեսնում եմ մարդիկ կան, որ դեռևս չգիտեն, այսօր մեզ հյուր է գալու տաղանդավոր դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը և պետք է փորձենք հասկանալ, թե իր շրջապատից ով կիմանա մեր տված հարցերի պատասխանները, ես հենց հիմա փորձում եմ արդեն անել են ինչ անում եմ միշտ, կապնվել մեր հյուրի հետ, մի վայրկյան Իսկ մինչ այդ կարող եք դուք գրել ոնց անցնում ձեր ապրիլյան վերջին օրը, ինչ եք անում, ինչ տիպի դաժան մենության մեջ եք փակված դուք, մինչև ես հիմա կապնվեմ, գտա։ Մենք հիմա միանում ենք Մարիամին, ով այսօր գալու եմ ես հյուր իր հեռախոսի կոնտակտներով, ստացվեց, բարև Մարիամ ջան, ինչպես ես, հիանալի դուք ինչպես եք, վայ իրիս ինչ հետաքրքիր ես դուքովը, էսի մի տեսակ վախենալու է, իսկումա պետք չի ցենց, որովհետև երրորդ հարցից հետո դու չես էլ մտածի, որ կարելի է հանդես դուքով խոսա, Մարիամ ջան ոնց ես, ոնց անցնում քո կարանտինային օրերը, ինչ շատերի բացասական վերաբերմունքին, հա, որ ասում են իմաստը, ես անկեղծ ասած միայն տարբերություն եմ զգում, որ փորձերի չեմ գնում, շատ եմ գալիս, բայց լավ անցնում, ոնց դուր տեկել է, հա, կարող է երկարի լավ զգաս քեզ, կարող է, միայն ծնունդիս չհասնի, երբ է ծնունդը դեկտեմբերին, չէ, հունիսի 8-ին, Հունիսի 8, այս չէ, չի ասնի, բայց իսկ թվում է հունիսի 8-ին էլի դեռ մեծ ծնունդներ ինձ թվում է չեն կարող անել մարդիկ։ Այդպես չէ նախատեսել իրականում, բայց ուզում
Գնում էի նշել։ Դե լավ, դե կնշես, հաստատ մինչև հունիսի 8-ը ասում են, այս տակեր են գավ, այս սա վիրուս, սա Հա, ես իրականում ասեմ մի տարբերակ, ովքեր որ մեքենա ունեն, ես դե տանից դուրս չենք գալիս այդքան շատ, որովհետև ես կոնկրետ տատիկիս հետ եմ ապրում, մամայից ու պապայից հետ չեմ ապրում, տատիկի հետ եմ ապրում ու վախենում եմ իրականում, որ տատիկին չվարակեմ, դե տարիքով մեծ է, մեքենայով ինձ համար դուրս եմ գալիս, շրջում եմ իմ քաղաքով ու վերադառնում եմ, մաքուր շնչելու տարբերակը դա է։ Հրաշալի է, բայց պատանները փակես վարում։ Չէ։ Այդի չեղավ, տատիկը նայում, լայվը։ Չէ։ Բայց ոնց եղավ, հենց այս կարանտինը սկսեց, ասեցիր, ես գնում եմ տատիկի հետ ապրեմ, թող մի քիչ ռիսկային լինի, ոնց եղավ։ Մայրիկս ու հայրիկս կողքի շենքում են ապրում միասին։ Եղբայրս որ գնաց բանակ, ես ճիշտ գտա տատիկին։ Դու ինքնական, ոնց ասում եմ, դու էլ 2 տարով եկար տատիկի տանը ծառայելու։ Շատ լավ օրինակ, այստեղ ինձ ես վստահ եմ բոլորս այս ծափահարություններ են բաշխում քեզ, որովհետև շատ սիրուն քայլ է, դու առավել եւս պետք է ուշադիր լինես, որովհետև տատիկին ոչ մի կերպ պետք չի վարակել։ Մարիամ ջան, այս սկիզբը ոնց ասում եմ համարեցինք բացված, հիմա ես փորձեմ ներկայացնել այս խաղի կանոնները, որովհետև կարող է լինեն մարդիկ, ովքեր առաջին անգամ են մեզ միացել, իսկ կանոնները շատ պարզ են, ընդամենը 1.5 րոպե ժամանակ եմ տալիս քեզ, բայց դա այդքան էլ տենց չի։ 1.5 րոպե 7 հարց, բայց ամեն քո ընկերոջ սխալ պատասխանի դեպքում 10 վայրկյան մի անգամից դուրս է գալիս քո աղաչում եմ ուշադիր եղեք, աղաչում եմ ուշադիր եղեք, իմ ընկերներ։ Այ ես ասի մետ ես։ Մեզ շատ մարդիկ են փորձել ընկերներով բան, անկեղծ պետք է ասեմ, եղել է որ հաղթել եմ, եղել է որ ես եմ պարտվել, բայց մի հատ շատ կարևոր բան կա, որը արդեն մոտիվացնող բան է դառել, դեռևս ոչ մի իքական սերի ներկայացուցիչ ինձ չի հաղթել։ Դա խտրականություն չի, բայց չի ստացվել։ Հիմա ես ինչ մեղք ունեմ։ Այսօր կարող է պետք լինի բացառություն, որովհետև շատ խնդալու ու դաժան պատիժ է սպասվում, որը հեսա կանոնները վերջացնելուց հետո ես կասեմ։ Մի խոսքով, Մարիամ ջան, եթե 7 հարցի ընթացքում, եթե 7 հարցին պատասխանում ես ժամանակը չի վերջանում, պատժում եմ ես, եթե հակառակը, ոնց ասում եմ, պատժում ես դու։ Մեկ վայրկյան չհասկացա։ Եթե ես 7 հարցին էլ ճիշտ եմ պատասխանում, ես հաղթում եմ։ Բայց եթե ժամանակը վերջացած չի լինում։ Եթե վերջացած է լինում, ամեն սխալ, նայ, ասենք 1.5 րոպե ունես։ Զանգեցիր X մարդուն, սխալ պատասխանես, դարավ 1 րոպե 20 վայրկյան, ու նույն հարցը մնաց։ Հարցը չփոխվեց։ Այնքան մինչև դու գտնես, այդտենց եթե ժամանակը տա վերջանում, հաղթում եմ ես։ Եթե չի վերջանում, հաղթում ես դու։ Հարցից 6-ին են ճիշտ պատասխանած լինում, ու ժամանակը վերջանում է։ Չէ, պետք է 7-ին էլ ճիշտ պատասխանես։ Շատ դաժան է։ Շատ, ահա որ դաժան, ես այ հիմա sense գլատկի ոնց որ ասում ենք այդ բան, ես հարցերի հետ բացարձակ կապ չունեմ։ Ինձ ուղարկում են հարցերը արդեն կոմենտներում հիմա կգրեն մարդիկ թե ովքեր, ուղարկում են մեր մշտական կռիս գյադաները այս հարցերը ու անկեղծ եմ ասում, լուրջ պապայարը թե ես եմ մտածում հարցերը, ուղարկում են, այստեղ այս թանկանոց նոթբուքի մեջ գալի հայտնվում է, ես ոնց ասում եմ տալիս եմ, սակը գրում եմ պատասխանում։ Ես թանկանոց iPad-ը ունեմ։ Չէ, ես չունեմ։ Տեսար, 1-0։ Գրվար, всё։ Տես, ու մեկ օգնության հնարավորություն դու ունես այս խաղում, էդի էնա, եթե ինչ-որ մի հատ հարց է գալիս, որ դու ասում ես, այ մարդ, այս հարցը ձև չի իմ շրջապատից ինչ-որ մեկը ունենա, ես փոխում եմ այդ հարցը ու տալիս եմ մի հատ ավելի կռիսական հարց, որը հաստատ ձև չի ինչ-որ մեկը ունենա։ Բարի գալուստ աշխարհի ամենաանարդար ջրիկ ինտելեկտուալ խաղին, Մարիամ ջան, քո ընկերները թող պատրաստվեն, իրանց համար այսօր լինելը դաժան, բայց դա շատ դաժան էլ չէ, ես իրականում բարի եմ, բոլորը գիտեն, ցենց ընթացքում սկսում եմ հումորներ անել, բաներ անել, կեսից բարի անում եմ, սիրտս չի տալիս, ցենց բաներ անում։ Իսկ կարող եմ վերջում ավելի բարի անաս, եթե ես գրում եմ, դու իմ պատիժը տանես։ Չէ։ Լավ։ Չէ, աննարա, ոչ, չէ։ Իսկ հիմա ասում ենք պատիժը, որը շատ խնդալու պատիժ է, դու ասամ, դու ասա։ Են վերջինն է, չէ։ Են վերջինն է, այն դաժանը։
Ուրեմն մի հատ ուզում բայց ցույց տալ ձեզ։ Ինչ ես ուզում։ Հա, կուրտկան բերել ես, հա։ Ես իմացա բաղնիկն էի ցույց տալիս, զարմանում եմ, ասում եմ ոնց է։ Կուրտկան ձմեռային շորերի միջից հանել եմ։ Աման։ Okay, ուրեմն տեսեք, ով գրվեց, պետքա կուրտկայով մտնի ցնցող ընդունի։ Ձմեռային հագուստով լոգան կընդունի, սենց ասած, պատկերացնում եք ինչ խնդալու է լինելու այսօր Ցնցող ընդունի, ցնցողի տակ, էլի։ Okay, Մարիամ ջան, արդեն ինձ թվում է պարզա ամեն ինչ, մենք կարող ենք անցնել առաջին հարցին, իսկ առաջին հարցը հնչում է այսպես, ուրեմն 1.5 մի բան ասեմ։ Ահա, մի բան ասա։ Վերջել եմ հայրիկիս հեռախոսը, Ահա, որովհետև մեջը շատ գումար կար։ ահա։ Ասեցի, նենց հեռախոս վերցնեմ, որ մեջը շատ գումար լինի, որ Գնացի կողքի շենքից վերցրիր։ Չէ, ես հիմա եկել եմ այն տուն։ Բա տատին ինչ է անում։ Տատին ինքը հայր իր տանն է։ Հա։ Ոնց որ ասում են, օդպուսկ ես եկել։ Ինչ։ Օդպուսկ ես եկել, Հա։ Okay, Մարիամ ջան, բայց papayi հեռախոսի կոնտակտներն է զանգելու, թե քո ծանոթներին։ Չէ, ես իմ հեռախոսի մեջից Անծանոթ մարդ, արտագրել եմ։ Վազգեն Խադավիկ զանգես անիմաստ, չիմանան ինչ են զանգել, ինչ են հարցնում։ 20 համար, այսինքն քո ամենախելացի 20 ընկերների եւ բարեկամների հարազատների։ Ինչ է իրականում, նաեւ ամենախելացիների, կարծեմ 25 համար մոտավորապես գրել եմ ու կտրեմ ում կզանգահարեմ, ամենահումորասերներին էլ եմ գրել։ Բայց միջելից Մարիամ ջան, ասեմ, որ այդ կուրտկով լողանալը կարող է թե sense գնանք ակտուալ կլինի Հայաստանում, որովհետեւ գործ չկա, մարդիկ գազի փողը չեն մուծում, կուրտկով կլողանան, որ տաք լինի, ջուրը սառն է։ Նոր ասածը շատ ակտուալ պատիժ է։ Okay, Մարիամ ջան, ուրեմն առաջին հարցը հնչում է, ահա, այսպես։ Իսկ ո՞դ ուզում ես ուղակի կուրտկատ լվանաս, տենց արդ ես գտել, պիանի պատիժա, ցամել էտի արանքից ծծնում։ Okay, առաջին հարցը հնչում է այսպես։ Ուրեմն գտիր այն մարդուն, ով 1 րոպե 30 վայրկյանում կիմանա թե ամերիկյան որ հայտնի սերիալում են խաղացել, ինչ որ ժամանակահատված, կամ ինչ որ փոքր, կամ ինչ որ մեծ, ես ոչ ման չեմ ասում, բայց երևացել են այդ սերիալում։ Նշված դերասանները Ջորջ Քլունի, Ջուլիա Ռոբերտս, Չարլի Շին, Բեն Ստիլլեր, Ռոբին Ուիլյամս, Բրյուս Ուիլիս եւ Գարի Օլդման։ Ես կասեմ, եթե զանգես, ես էլի ընթացքում կթելադեմ, տես դաժան չեմ շատ հա։ Բայց չէ՞ որ ես զանգահարեմ դու հարցերը։ Հա, բայց եմ ասում, որ էտի ոնց ասում եմ, ես դրա համար եմ ստեղ։ Միակ պատճառը դա։ Մի վարքան բլոկնոտից մեջ է։ Այ, ինչ է պասպորտա։ Բլոկնոտ, ես չախ չեմ։ Ես չախ։ Գուցե ես չախ չեմ, բայց ինչ ես տես բլոկնոտ վերցրել։ Էդ ինչ մտքեր ա քեզ տանջում։ Չէ, չի տանջում, ավելի չի տանջում, հա։ Ես մտածում եմ միշտ տենց, հետո մեկ է միշտ կարդում ես, որ հանգարց։ Չէ, մի վարքան։ Այդ չէ կյանքի օրագիրը, ի՞նչ է։ Չէ։ Ես այսօր առաջին անգամ հարեցի այսքան։ Ստիմուլ տվող բլոկնոտ։ Բայց դու ունեցել ես կյանքի օրագիր դպրոցում։ Հա, ինչ էր, ամենահետաքրքիր մի հատ արտահայտություն ասած։ Ուրեմն մի անգամ մեր զուգահեռ դասանի Գագիկը մի տեսակ էր նայում ինձ բան, ինչ։ Խոսական տարիներին իդեպ չեմ սիրահարվել։ Բայց Գագիկն էր սիրարված այս պատմության մեջ։ Գագիկը Գագիկը մի տեսակ է նայում ինձ։ Տենց էր։ Չէ։ Պատկերացումը։ Բայց այդպեսի մի Գագիկ, ուրեմն ես ցանկանում եմ գնալ բասկետբոլի, դե կոլոտ աղջիկ եմ, ասել էին ինձ, որ բասկետբոլի պետք է գնաս ու այդպես կարող ես նիհարել։ Ես գնացել եմ։ Թե բոյովանալ, մի րոպե, ասում ես դե կոլոտ աղջիկ էի, ասել Մարիամ ջան, ասիր կոլոտ աղջիկ եմ, կարամ գնամ նիհարեմ։ Մարիամ ջան, կոլոտ աղջիկ ես, գնա բասկետբոլի նիհարի։ Լավ, եւ Okay, հասկացանք։ Ու գնացել էի որ բասկետբոլ խաղան, այնտեղ բոլորը տղաներ են, երկու աղջիկ կային ու երկուսը շատ բոյով էին։ Ես այդպես դե չէր ստացվում ինձ մոտ խաղալ ու գնդակով շատ ուժեղ հարված ստացա դեմքից։
ու հիշում եմ, որ Այդ ինչ ձևի վատ էր խաղում, որ գնդակով մտածեցին խաղում ինձ թվում է ուղղակի մտածեցին դու ես շիթը, տենց գցեց իրանք պատմել այդ շիթը ես եմ երևի բայց այդ ովքեր են աղջիկներ, արի հենց հիմա այս 3500 հոգու դեմը մի հատ դաստիարակչական իրենց ոնց որ նախատենք։ Ու այդպես ես շատ նեղված Բացեցիր ու շատ հետերը։ Հա, տղա կինոյի տղեն ա եկել, լացելուց։ Հա, ինչ աղա։ Ну, այդպես եկավ ինձ օգնեց, ես հետո հասկացա, որ հետո եկավ ասեց, ինչու ես դու գալիս բասկետբոլի, եթե չես կարող, ես ասացի, որ ուզում էի բոյովանալ։ Սարա Կոննորի կլիպ ես պատմում։ Ու այդպես ասեց, որ դու չես բոյովանա, ես այդտեղ հասկացա, որ ես էլ հույս չունեմ բոյովանալու։ Եվ այդ տղեն եկավ, այդ տղեն ռոմանտիկ դեմքով եկավ կոտրեց։ Լուրջ ես ասում, այդ ով է։ Դե փոքր էինք։ Ռոմանտիկ երկի տակ եկավ Մարիամ, միլա, դու չես կարող խաղաս, դու զրո ես։ Այդ ով է։ Ու այդպես Երկը չմիացավ այդ ընթացքում, ոչ մի բան չեղավ։ Չէ։ Այդպես գրել հատատրից մեծ, որ շատ հիասթափված եմ, ինձ ասացի, որ ես չեմ բոյովանա, ու այդպես էլ ես չբոյովացա։ Բայց պրինցիպն գար ու չբոյովացա արած։ Հա։ Բայց ինչքան այն չի քո հասակը։ 1.60 Համար լավ այլի։ Թե չէ մարդիկ կան մեկ են։ Չէ, ուղղակի ինձ ասում են, որ դու ցանկանում ես դերասանուհի դառնալ, դու պետք է շատ բոյով, սլացիկ տեսք ունենաս, ես էլ այդպես։ Հետո այդ սուպերան։ Ասեն մի քիչ որ բոյ ունենայր, ավելի բոյ ունենայր։ Ինչ պետք է լավներ, ավելի լավ խաղայր այդ։ Ահա, ես Մարիամ ջան, վերադառնանք հարցին, մոռացանք պայտակ, ուրեմն ամերիկյան հայտնի սերիալ կա, որտեղ երևացել են այս դերասանները՝ Ջորջ Քլունի, Ջուլիա Ռոբերտս, Չարլի Շին, Բեն Ստիլլեր, Ռոբին Ուիլյամս, Բրյուս Ուիլիս, Գարի Օլդման, դու պետք է գտնես այդ սերիալը գտնող ընկերոջդ։ Տեսնեմ կարող է այստեղի այդ ընկերներից մեկ ինչ որ մի բան գրել է։ Չէ, չեն գրել։ Լավ։ Ես չեմ զանգի այս անգամ Աննային։ Աննան ով է։ Ես չեմ զանգի Աննային։ Հա հիմա դու իրան ասում ես, որ ինքը հասկանա։ Չէ, չեմ զանգի Աննային, ինձ թվում է ես կզանգահարեմ Գորին, որին արդեն 3-ը լայվի ժամանակ զանգահարել են։ Որ սա զանգում են այդ գորը, որ բոլորը զանգում են։ Հա, Գորին եմ ես հիմա ուզում զանգահարել։ Հուսամ կպատասխանի։ Եկեք մի վերջ։ Ես էլ հուսամ չի պատասխանի, Մարիամ ջան, հենց գորը վերցնում է, ես 1.5 րոպեն ոնց որ ասում է այս սարքով չպացնում եմ եւ միանգամից հայտնում է դա քո էկրանին։ 1 վայրկյան։ Գոր։ Հիմա դու ինձ պետք է օգնես, ես հա ժամանակը գնաց։ Հարցը կրկնի։ Ուրեմն ամերիկյան որ հայտնի սերիալում են խաղացել։ Ամերիկյան որ հայտնի սերիալում են խաղացել Ջուլիա Ռոբերտսը, Ջորջ Քլունին, Չարլի Շինը, Բեն Ստիլլերը, Ռոբին Ուիլյամսը, Բրյուս Ուիլիսը, Գարի Օլդմանը։ Այդքան։ Այդքան հարց։ Կարող է ֆրանսնա որտեղ բոլորը երևացել են գլխավոր դերերում չեն խաղացել, բայց երևացել են։ Ես չեմ կարող ասեմ, դու պետք է ոնց որ իրար մեջ հասկանաք։ Ֆրանսնա կամ ֆինանսովի մոնստր, բայց ոնց որ ֆրանսնա, դրուզիանա։ Ֆինանսովի մոնստր կամ էլ դրուզիան ֆրանսնա։ Դրուզիա, բայց ֆրանսնա, որովհետև բոլորը դեռ փոքր երևացել են ոնց հասկացա։ Լավ, մերսի շատ։ Լավ։ Ահա։ Գորը ոնց ասում եք ցեցքես ընտրության առաջ, այ մարդն դու պետքա որոշես իր ասածներից որ տարբերակ ընտրես։ Կարող է եւ կա ճիշտ տարբերակը մեջը, կարող է եւ չկա։ Ֆինանսովի այնքան լավ է։ Ֆինանսովի մոնստր։ Ոյ, իսկ եթե ես օրինակ ասեմ 2-ը, ես կասեմ, չէ, լավ, մեկը պետք է ասես, այնց հեշտ է։ Դու ասում ես 2-ը, ես ասում եմ, չէ։
Գրիգ։ Շատ պրիմիտիվ է այս խաղը իրականում կանոնները։ Քանի որ ասեց առաջինը Friends, Ահա։ ոչինչ որ ֆինանսովի մոնստր լինի, չեմ ինձ ված գա։ Եկեք ասենք Friends։ Մարիամ ջան, ուզում եմ ասեմ, մենք առաջին հարցը ասենց հատուկ սիմվոլիկ էինք ընտրել, այսին չի ասում քո ընկերները, ընկերը, ով կիմանա, որ ասես նա սիրուն բան լինի սկզբում, ասես դու քեզ մի բան լավ զգաս, քեզ թվա թե շատ հեշտ է լինելու, ու միանգամից անցնենք երկրորդ հարցին։ Ճիշտ է։ Ճիշտ է, ես շնորհավորում եմ քեզ, քո 1 րոպե 30 վայրկյանը դեռևս մնում է, շատ մոտ ես հաղթանակի, ու հիմա երկրորդ հարցը։ Հնչում է, ահա, այսպես, ուրեմն այս հարցը։ Կրկին հեռու չենք գնում կինոինդուստրիայից եւ ահա այսպիսի հարց, ուրեմն գտիր այն մարդուն, ով 1.5 րոպե ընթացքում մեզ կասի թե ռոբոտի որ մոդելն է հանդիպում Terminator ֆիլմի բոլոր մասերում։ Ռոբոտի որ մոդելն է հանդիպում Terminator Այո, կա ռոբոտի մեկ մոդել, որ Terminator-ի բոլոր մասերում կա։ Ու մենք զանգում Terminator-ման կա։ Չէ, իրականում ես ինքս չեմ դիտել, եթե անկեղծ ինքս չեմ։ Իսկ չես ունեցել մանկական տարիներին ընկեր կամ բան, որ գժվում էր Terminator-ի համար։ Գիտեք, չէ, մենք ռեյնջերներն էինք, այդ ժամանակ մեզ։ Հա, դու որ գույն էիր։ Ես կարմիրն էի։ Հա։ Բայց բաներից չիրիպաշկին ինձաներից չէի։ Բայց անունները չեմ հիշում, իհարկե դիտել եմ։ Իմ մանկությունը հրաշալի էր անցել։ Հիմա հասկանաք ում ենք զանգում։ Զանգում ենք ում։ Չէ։ Չգիտեմ։ Հա։ Դու գիտես չէ պատասխանը։ Հա, ես ու Շվարցնեգերը։ Համարը չունեմ։ Բայց ես ավերեժում եմ։ Ես Շվարցնեգերին կարամ խորհրդան որ զանգես։ Չէ, շնորհակալություն, չեմ կարող։ Լավ, եկեք ուրեմն զանգեմ Անդրանիկին։ Անդրանիկը։ Ով է Անդրանիկը։ Անդրանիկը իմ շատ մտերիմ ընկերներից է։ Ահա։ Այդպես իրեն եմ զանգահարում, որովհետև ինքը մի տեսակ կարծում եմ դիտած կլինի, չգիտեմ։ Տեսնենք։ Բայց շատ խիստ սուր հարցեր են ընտրված։ Ասենք 0 սուր, շատ հեշտ է։ Լուրջ շատ հեշտ է։ Շատ։ Զանգահարեցի։ Ես հենց վերցնում եմ 1.5 րոպեն, ոնց որ ասում է, բաղում է։ Անդրանիկ։ Ալո։ Анд։ Հա ջան։ Ոնց ես։ Լավ, կամ դու ոնց ես։ Ես էլ եմ լավ։ Անդրեման հիմա ես քեզ մի հատ հարց եմ տալիս։ Ինչ է։ Էֆիրը չես նայում։ Հա, ուրեմն նայ, Анд, խնդրում եմ ասա Terminator ֆիլմի մեջ մի հատ ռոբոտ կա, որը որ բոլոր տեսարաններում եղել է։ Հիմա կարաս այդ ռոլիկներով ռոբոտը Ինչ իմանամ այդ ցավը տանեմ, ես դες բանից չեմ հասկանում։ Ասա դե այդ բաներից չեմ հասկանում։ Ռոլիկները չգիտեմ ինչ ռոբոտ, որը որ եղել է այդ սերիաներում ու մոդել է ռոբոտի ասա։ Բանը, սարադի ռոբոտն է T800, չի։ T800։ Հա, ոնց որ։ Եթե չեմ սխալվում, դա բանի առաջի մեջ նկարվել է T800։ Բայց բոլորի մեջ պետք է նկարվեր, Анд։ Դրենը կաչան նշում, պետք է որնի էդի։ Էդի լավ ռոբոտ է։ Էդի լավ ռոբոտ է ասա։ Լավ, Анд ապրես շատ։ Ոչ, լավ։ Անդրանիկը պատասխանեց T800։ Այո, Անդրանիկը պատասխանեց T800։ Վայ, մամաս մի վարքյան սուրճ է։ Որքան մաման սուրճ է բերել այն մարդ։ Շնորհակալ եմ։ Ոայ, լետա քրքիր սպասարկում է ձեր տանը։
Մարիամ, քո ընկերները եւ քո տանեցիները ամեն ինչ անում են, որ ամեն ինչ լինի գլատկի քո մոտ ես խաղում ու երկրորդ ճիշտ պատասխանը ես կարամ մենակ շնորհավորեմ։ Դե 800 էր այդ ռոբոտի անունը։ Ճիշտ է պատասխանը, ես շնորհավորում քեզ, դու երկրորդ հարցնի sense ոնց որ չէի տվել, այդ տենց անցար, բայց հասնում ենք հիմա արդեն երրորդ հարցին ու ես ուզում եմ տալ մեկ շատ հետաքրքիր հարց քեզ։ Մարիո խաղացել ես փոքր ժամանակ։ Ես Բաքում առաջինն եմ ունեցել։ Բաքում Մարիո չէին խաղում։ Չէ, լսի, մի վարքան Բաքում ո՞նց ես Մարիո խաղ։ Չէ, ես Բաքում, մեր Բաքում առաջին երեխան եմ եղել, ես ու եղբայրը, որ դենձի համակարգիչ ենք ունեցել, որովհետև մեր papan Մոսկվայից էր եկել։ Մի քիչ կոմպլիմենտ է իրան համակարգիչ ասելը, բայց ես Հա, այդ կասետով փոճրիկ ես ավելի ճիշտ կարտեմ, դենձի համբալություն, այո, այդպես։ Դու ունեցել ես ու ջիջիլ ես գցել բոլորին։ Ինչ? Ջիջիլ ես գցել բոլորին ոնց որ։ Հա, ջիջիլ եմ գցել։ Հետո մենք Sony ենք ունեցել, Sony 1, Sony 2, Sony 3, Sony 4 էլ հիմա ունենք։ Մեր տանը շատ են սիրում խաղալ։ Իսկ մի հատ բան, իսկ ինչ էր հուշատետրումդ գրում այդ դենձի օրերին։ Այսօր 3 երեխա ծուռ վզով նայում էին ինձ, բան տենց։ Չէ, 4 հոգի ինքնասպան եղան, բան, ինչ ես գրել։ Ոչ մի բան։ Նոթատետրի մեջ ես Չէ, ես նուրս հիշում եմ, որ ես գրել եմ, որ Բաքում ես առաջինն եմ եղել ու ես հպարտանում եմ իմ հայրիկով։ Որ ես ունեցել Ես Բաքում արա։ Այո։ Բայց պատկերացնում ես այն մյուս երեխեքը ինչեր եմ գրել։ Ես չեմ հպարտանում իմ հայրիկով, որտեղ ես չունեմ, ես հպարտանում եմ Մարիամի հայրիկով, որտեղ Մարիամը ունի։ Չէ, ես իրենց հրավիրել եմ, մենք խաղացել ենք, ես այդպեսի, ես այն երեխաներից չեմ ասում, գնդակս տվեք տուն եմ գնում, չէ, ես այդպեսի։ Դենձի էր կոնը, ոնց ասեի գնդակս տվեք։ Դե այդ տեսակն եմ բացատրում։ Իսկ այն կասետից ունեցել ես, որ մեջը 9 միլիոն հատ խաղ կար, բայց սաղ նույնն էին։ Չեմ հիշում ճիշտ ասած, ես հիշում եմ, որ բադիկներն էր ու պիստոլետով, որ կրակում էին։ Աման։ Okay, Մարիամ ջան։ Երրորդ հարցը հնչում է այս ձև։ Ուրեմն գտիր այն մարդուն, ով կհիշի, թե քանի միավոր էր Մարիոյի վաստակած ամեն մի ոսկին։ Ես եմ անգամ հիշում ոնց որ։ Դե հիմա էդի մեզ դարապես չետաքրում կներես, բայց դա ոչ չեմ կարող, չէ՞ պատասխանել։ Էդի ուրիշ խաղա։ Ում զանգեմ։ Ով խաղացած կլինի Մարիո։ Ով խաղացած կլինի։ Զանգետ Բակի երեխեքին։ Չէ, իրանք էլի մեծ չեմ շփվում, ճիշտ ասած։ Դե ով կշփվեր այդքանից հետո։ Մտածում եմ զանգենք։ Լիլիթիկին զանգեմ։ Մտածում եմ Լիլիթիկին զանգեմ, թե իմ ընկերուհի Անահիտին զանգահարեմ։ Իսկ Լիլիթիկը ով է անծանոթ չէ զանգահարել։ Չէ։ Ինքը ամենագիտակն է, ով ամեն ինչ պատասխան։ Կաղավորենք ընդունենք, որ գորին էլ ոչ մեկ չկա զանգի։ Իսկ ինչ է նշանակում զանգենք կամ Լիլիթիկին կամ իմ ընկերուհի Անահիտին, այսինքն Լիլիթիկը ուղղակի անծանոթ էր տենց։ Չէ, Թոխատյան Լիլիթի մասին է խոսքը։ Հա։ Ինչ պետք է իմանա ինչ է Մարիոն։ Իմանա։ Լավ, եկեք Անահիտին զանգահարեմ։ Զանգում ենք Անահիտին։ Լավ, զանգում ենք Անահիտին։ Ներկան զրույցը վայ համարն է ասում, անկներես, եթե դու հիմա դիտում ես։ Ահա։ Գրիչ ես սպասում երբ ես դու կուրտկա հոգնելու մտնես այդ։ Բայց ես կուրտկա չունեմ։ Անահիտ։ Անահիտ։ Ան։ Ո՞վ է։ Հիա։ Շատ լավ ասացել։ Լավ ասացել։ Բայց ասա։ Չէր նայում էֆիրան։ Չէ։ Alright, լավ, ռոպաներս գնաց ես քո հետ հետո կխոսամ։ Անխնդրում եմ պատասխանի ես հարցիս։ Մարիոյի մեջ, Մարիոն ամեն ոսկին վերցնելուց քանի միավոր էր հավաքում։
Խնդրեմ, ուզում եմ հասկանալ ով է այս հանճարեղ հարցի հեղինակը։ Թարախ Գյադեքը, եթե ինչ-որ մեկին հետաքրքրում է։ Հարց կադանեն է հարցի հեղինակը։ Այո։ Անայ այդպես։ հարցը վարքյանն եմ 39 արագացրա գիտես։ Եթե չգիտես շուշուտ հա եթե չգիտես շուշուտ Google մտի։ Google մտնեմ։ Հա, լավ, չեմ արի, իրականում հիշում եմ, որովհետև ես ինքս խաղացել եմ Mario, ճիշտ ավելի շատ Candy Crush էի սիրում, բայց Անարագացրա։ Մար, ոնց կարամ ես թողնեմ, որ դու բարդ ես շատ մեծ կարծիք ունես իմ մասին։ Եվ այսպես 200 միավոր։ 200 միավոր։ 200 միավոր։ Լավ, շնորհակալություն, բայց ես քո հետ հետո կխոսեմ, լավ։ Լավ ապրեսրե։ 200 միավոր։ Ամեն ինչից խոսած Անահիտ է այս կյանքում ինձ թվում է, այտենց միշտ ինքը ամեն ինչի մասին պատմում է։ Մագիստրատուրայում է սովորում, շատ է խոսում քննությունների ժամանակ, իրեն այսպես Մենք էլ ենք սովորել, բայց մեր ժամանակ տես չէր։ Մարիամ ջան, Հա ջան։ ճիշտ է, ինչ ասեմ։ Այսօր շատ ուժեղ եք սկսել, շատ ուժեղ, երրորդ հարցը սենց մի այլ տիպի լավ անցավ, ու ես արդեն չգիտեմ, սենց ինչ անեմ, Կուզես ես քեզ արդեն հարցեր տամ, դու քո ընկերն Չէ, Մարիամ ջան, բոլորը այս կյանքում գիտեն երկու պարզ բան։ Մեկը, որ ամսի 14-ին վերջանում է կարանտինը, ու որ մեր խաղում կա դեռ 7-րդ հարց։ Դու տենց ուրախ մի եղի։ 7-րդ հարցը, հարցոց, դաժանոց հարցը, դեռ կգա, դու դեռ կզգաս։ Երեք Շատվերյանը 7-րդ հարցի համար մի րոպե ուներ մարդը, կրվավ։ Ինչն է անարդար, որ 7-րդ հարց կա։ Չէ, որ դու ասում ես, որ 7 հարցին էլ պետք է ճիշտ պատասխանել։ Դե տենց է խաղի կանոնները հիմա, Մարիամ ջան, ոնց որ գնաս ասենք Օսկար, ասես անարդար է, ասում եք պետք է լավ խաղան, որ Օսկար տան։ Իրականում լավ պատրվակ ես ընտրել չպարտվելու։ Ինչ պատրվակ։ Խաղի կանոնները Եթե օրինակ 6, օրինակ, եթե ես 4 հարցի ճիշտ պատասխանեմ 3 սխալ, 3 միավոր քեզ, 4 ինձ։ Էդի ուրիշ խաղա, ցավը տանեմ, էդի ֆուտբոլն է։ Դու խառնում ես խաղերը։ Լավ, հաջորդի։ 7-րդ հարցը գիտես ինչ է։ Ինչ թիվ են պայում մտքիս մեջ։ Այդ էս թիվը։ Այդ տենց հարց է։ Չէ, չի կարելի։ Okay, հա, չի կարելի, լավ։ Ինչ տար։ Okay, Մարիամ ջան, 1.5 րոպեն դեռևս մնացել է եւ անցնում ենք մենք 4-րդ հարցին, 4-րդ հարցը։ Եվ այսպես, իսկ 4-րդ հարցը մեզ մոտ հնչում է այսպես, մեր մշտական էջն է, որը կոչվում է անմահ երգեր։ Հա, ես տեսա կոմենտներում արդեն։ Այո, անմահ երգերն են գալիս եւ այսօր անմահ երգերում տեղ է գտել top 10-ով Ռաբիզի երգերից մեկը։ Իսկ երգը հնչում է այսպես։ Դու լսել ես։ Ուզում ես քեզ համար առնեմ, պամադա։ Էդի ուրիշ երգ է։ Հա, հիմա հնչում է այսպես։ Եվ այսպես։ Ես կարդում եմ երգի տողերը, դու պետք է գտնես այն մարդուն, ով գիտի բաց թողած բառը։ Հնչում է այսպես եւ այսպես։ Ուզում եմ քյարաունջ, ուզում եմ տու, ուզում եմ շամպայն, ուզում եմ տուր, ուզում եմ մաճար, ուզում եմ տու, ուզում եմ ինչ, ուզում եմ տու։ Գրիկ տես, ոչ մի խարտախություն չեմ անում, ուղղակի հիմա որ դու այդքան ասացիր, ես չեմ բանանի։ Կարամ մի հատ Google-ում պոիսկ տամ, ես այսպես Ոչ, ես քեզ կասեմ, Ում եք զանգում։ Շատվերյանին։ Ֆանատ է Շատվերյանը։ Թե Շատվերյանին չզանգահարեմ։ Չգիտի Շատվերյանը հաստ։ Եկեք չէ, իմ ընկեր Վազգենին զանգահարեին։ Գրում են քեզ, հա։ Զոնգի ես գիտեմ։ Որտեղով։ Այս պապայից հեռախոսն է։ Okay։ Ով պետք է ինձ գրի։ Ես ինչ իմանամ այն մարդ։ Այն տղեն են ռոմանտիկ կինոյի մեջ։
Okay։ Ուղղակի ուզում հասկանալ ում զանգահար եմ։ Շատ բերանի։ Բոլորը շատ բերան են ուզում։ Ինքը ինձ կարծում եմ այդ երգը չի իմանա։ Դե լավ, դե ամբողջ օրը դա լսում հաստատ։ Չէ, եկեք։ Օգտենով Ռաբիզը միշտ լսում։ Չէ, եկեք կզանգեմ Վազգենին։ Կանգուն Վազգեն։ Իրականում քո հնչեցրած բառերը անգիր ես գիտեմ այդ երգի, բայց կզանգեմ Վազգենին։ Okay։ Դու հիմա իրենց հետ ես զրուցում։ Ում հետ։ Այդ ովքեր որ հարցերը գրում են։ Չէ, կողքից ընկերներիս հետ եմ գրվում։ Բա իհարկե։ Դու մեզ շուտ բառերը փոխելու են։ Ինչ բառեր։ Երկի, չդեմ փոխան երկի բառերը։ Լավ, մի վարքյան։ Զանգահարենք Վազգենին, վերջ լավ։ Դու ժամանակ ես ձգում, որ Google անեն մարդիկ։ Չէ։ Դու չէի ֆայմեն։ Մերսի։ Ֆայմել եմ։ Վազգ։ Ջան, Привет։ պրիվետ։ Ոնց ես։ Լավ, դու Վազգեն խնդրում եմ ուրեմն ես հիմա քեզ, որ հիմա ես քեզ երկի բառեր եմ ասում։ Դու պետք է այդ երկի բառերը ոնց է շարունակես տեղաբաց թողած, պետք է լրացնես, խնդրում եմ քեզ կենտրոնացի, հիմա բառերն եմ ասում։ Վազգեն դե Ռաբիզա, հա, կսիրես ինձ թվում է։ Լավ, հիմա գնաց, գրիկ մի վարքյան բառեր ասա։ Ուզում եմ քարաունջ, ուզում եմ տուր։ Ուզում եմ քարաունջ, ուզում եմ տուն։ Տու։ Տու, ուզում եմ քարաունջ, ուզում եմ տու, արագ հետո։ Ուզում եմ շամպայն, ուզում եմ տու։ Ուզում եմ շամպայն, ուզում եմ տու։ Ուզում եմ մաճար, ուզում եմ տու։ Ուզում եմ մաճար, ուզում եմ տու։ Ուզում եմ ինչ, ուզում եմ Ուզում տու։ եմ ինչ, Վազգեն։ Մագինո մա ժամանակը մա։ Հա, 34 վայրկյան ունեմ։ 30 երկես բասում։ Չէ, ավելի լավ երգ է։ Իրականում բանը երկու տարբերակ եմ մտածում, կամ սեր, բայց այդ մի քիչ ինձ թվում է այդ երկի մյուս բարերը չբռնեք, դրամը կարող է օղի։ Օղի։ Դե բայց մաճար խմեցին, շամպայն խմեցին, կամ խորոված։ Խորոված կամ օղի։ Խորոված կամ օղի։ Որտեղ ես սկզբից քարաունջ էր, չէ շամպայն մաճար։ Բայց չէ, ինձ թվում է բան, մար։ Լավ է։ Ասես վերջում։ Մարիամ ջան, այս խաղը ունի կանոններ։ Մինչև ժամանակի ավարտը հնչել է Ոչ, ես տարբերակ։ ուշադիր նայել եմ, ես ուշադիր եմ դիտել։ Նայ, այս խաղի, Ես ինչն է ուշադիր դիտե, ինչը։ որ երբ ես անջատեցի, նոր ծնգած։ Ոչ, Ալամ աշխարհը վկա է եղել։ Արամ աշխարհը թող հենց հիմա գրի։ Նայ, մինչև այս ձայնը հնչել է, մարդիկ գիտեն, ես ախրնենց բարի եմ այս խաղում։ Մինչև այս ձայնը հնչել է երկու տարբերակ ա եղել՝ օղի ու խորոված։ Հիմա դու պետք է ընտրես այս երկու տարբերակներից մեկը։ Ոնց ասում է, այս խաղի բանը ես եմ, տիրակալը։ Հա, էլի համաձայն եմ, որ դու ես տիրակալը, բայց ես էլ չեմ Հիմա այդ երկուսից մեկը պատասխան, դու շատ տրամադրված ես, քեզ խանգարելու է վերջին։ Ես ոչ եմ տրամադրված, չեմ շատ դրական խաղում եմ։ Ես տեսնում եմ ինչ դրական ես դու խաղում։ Մարիամ ջան, այդ երկու տարբերակից մեկը կներես, սենց է ստացվում։ Որովհետև Բայց դե ժամանակը պրծավ, ես հիշում եմ, այս սենց էի արդեն անում, մեկեն դե ասիր ասելա բան, լը հարցը ճիշտ ասես, ես խաղալ, բայց կարող է այս երկուսը ինչ է ճիշտը, դու ինչ ես մի անգամից վատը պատկերացնում։ Որովհետև դու մի անգամից անջատեցիր ու ասեցիր դե այդ երկուսից մեկը ընտրի։ Այսինքն մի անգամից անջատեցի, ես չեմ անջատում, նայ, թվերը գնում են հետ, հենց դառնում է 0, դա նշանակում է վերջ։ Հա, ես հասկացա, ես խելացի աղջիկ եմ, հասկացա։ Okay, իսկ ես շատ են քեզ Մայրամ ասում։ Շատ։ Որտեղ կոմենտներում տեսնում եմ։ Մայրամ։ Վազգենն ա գրում։ Տեսա Շատպերյանը գրել է ճիշտ ասում գրիգը։ Հələ Շատպերյանն է ինձ պաշտպանում, ուրեմն աշխարհի ամենաարդար բանն եմ ես հիմա Ես արել։ էլ եմ ասում, որ դու արդար ես գրի, Դե վсё, զանգում ենք ուրեմն Okay։ Շատպերյանն ենք զանգում։ Տրամադրված չեմ։ Շատպերյանի զանգենք։
Եկեք Շատվերյանին զանգենք։ Շատվերյանի անգամ որ զանգում ես, այդ սպասազանգը էս երկն է։ Բայց ես իրականում շատ նեղվեցի, դու ասում ես, որ դու շատ տրամադրված ես խաղում, բայց Չէ, ես լավ իմաստով եմ ասում, ես տրամադրված, ուզում ես հաղթես, ինչ բան։ դու ես շատ տրամադրված ու լուրջ։ Վայ այ մարդ, ես ասում եմ, այս թարախ գյադեկն են ուղարկում, այդ ցավը տանեն։ Շատ լավն է անունը։ Լավ, օքեյ, ուրեմն կներեք։ 1 րոպե 20 վայրկյան ունի Շատվերյանը։ Իմիջիայլոց սկզբում մի հատ հետաքրքրում ենք տեսնենք այդ դեմքը ինչպես է։ Հա, ես տեսել եմ իրականում։ Լավ, Դիան, քեզ եմ զանգում։ Վերջ գնաց զանգում։ Սկսվեց երգը։ Չի վերցնեմ։ Ալո։ Դին, ոնց ես։ Շատ լավ է։ Ասում գրիգ ես անք իրոք 20 վայրկյանն ես կտեղավորվեմ, ասեմ, որ շատ արդյոք խաղա։ Հա, համաձայն է։ Ասեմ ապրի երեկվային պոզիտիվ տրամադրության համար դեմքս լավ է, քերթել եմ գրիգ ջան, քերթել եմ, որ անցնի։ Ես մենակ ուրախ եմ։ Պատասխանը կոնյակ, ուզում եմ կոնյակ, ուզում եմ տուր։ Ու մի վարքան ուզում եմ կոնյակ, ուզում եմ տուր։ Դին ապրես շատ։ Կալեշ։ Հա, պետք է կուրտկայում մտնենք լողանալու։ Դուր ես ասում, ես ամեն օր անում եմ։ Ես կոնյակ չեմ իրականում։ Շատվերյանը խզարեց եւ 4-րդ փուլը եւս համարում ենք անցած, ընդամենը 10 վայրկյան կորստով դու ներխուժում ես դեպի 5-րդ հարց Մարիամ ջան, ու հենց հիմա ես ուզում եմ գտնեմ 5-րդ հարցը, ես գտա 5-րդ հարցը, իսկ 5-րդ հարցը մի վայրկյան Մարիամ ջան, հնչում է, ահա, այսպես։ Մեկ վայրկյան։ Ուրեմն անվանեք այն երկու մարդկանց, ովքեր դարձել են ֆուտբոլի աշխարհի չեմպիոն թե որպես ֆուտբոլիստ եւ թե որպես մարզիչ։ Ինձնից այնքան հեռու հարց է իրականում։ Նորմալ է։ Իսկ ով կա քո շրջապատում, որ ֆուտբոլին ահագին մոտիկա լավ հավեսով։ Իրականում կասեմ, շատ ծիծաղելի է, բայց ընկերուհիս, աղջիկ, Աննան, որը հիմա նաև կամավոր հյուրանոցներում կորոնավիրուսի Ինչ անում, ֆուտբոլ է խաղում։ Չէ, ոչ, այնտեղ աշխատում հիվանդների հետ այդպես ու կամավոր։ Ծափարություններ ենք ուղարկում իրան, իսկ չենք խանգարի, որ զանգենք իրան։ Ինձ թվում է չէ, որովհետև աշխատում այնտեղ երկու ֆուտբոլիստ, ովքեր դարձել են եւ աշխարհի չեմպիոն որպես ֆուտբոլիստ եւ որպես մարզիչ։ Այո։ Զանգահարենք։ Տա-տա-տա-տամ։ Ան, Այո, привет։ բարև։ Ան, քեթենում եք։ Բարև։ Ես ասել եմ, որ դու ֆուտբոլ շատ ես սիրում ու խնդրում եմ հիմա այս հարցից պատասխանի։ Նշի երկու ֆուտբոլիստի անուն, ովքեր եղել են աշխարհի չեմպիոն որպես եւ ֆուտբոլիստ եւ որպես մարզիչ։ Դե քանի որ ես պաշտում եմ ֆուտբոլը, փոքր ժամանակվանից սկսել եմ խաղալ ֆուտբոլ։ Ինչ ցած վերցեմ, որ ես ֆուտբոլ։ Որովհետեւ դու ասացիր ես սիրում եմ ֆուտբոլ։ Լավ, իմ կարծիքով առաջինը կլինի Դեշանը։ Ով? Իսկ Զիդան։ Զիդան ու Դեշան։ Դեշան։ Լավ։
Լավ։ Լավ փորձեր տազիս։ Լավ, անես ակզանք։ Ինչ։ Հաղթելու ես։ Չգիտեմ։ Ես որ պարտվեսի չես ամենու։ Հետո կասեմ։ Լավ, Զիդան ու Դեշամ։ Լավ, անկզանք եմ։ Տարավ 10 վայրկյան քեզանից, տարավ։ Սխալ էր։ 1 րոպե 10 վայրկյան։ Սիրուն սահուն ձևով 10 վայրկյանը գնաց տուն, ոնց որ ասում է։ Լավ, եկեք կարող եմ, չէ՞, ուրիշ ընկերոջ զանգահարել։ Իհարկե, ինքան պետք է Եկեք զանգես մինչև զանգահարեմ գտնանք։ Վաչեին։ Ինչ վաչ է։ Մենք ճանաչում ենք նրան, թե ոչ։ Ինչ, չէ, չեք ճանաչում։ Մենք չենք ճանաչում, օքեյ։ Զանգում ենք վաչեին։ Գրիկ տրամադրությունդ բարձր է։ Շատ։ Հա, լավ։ Իմ տրամադրությունը միշտ բարձր է, որովհետև մեկը խնդալու է անցնում, ով էլ պատժվում է։ Ես ասենք իմ համար շատ խնդալու կլինի, որ ես քուրկով լողանամ, հավատա, ես շատ ուզում եմ այդ լինի։ Ցենց ասեմ։ Վաչ, պրիվետ։ Բարի օր, Մարշան։ Ոնց ես։ Լավ։ Վաչ։ Ես հիշում եմ, որ մեկը Զիդանն է։ Հա։ Երկու հատ է, չէ՞։ Մյուսը Մարադոնա, չգիտեմ։ Մարադոննա կամ Զինեդին Զիդան։ Լավ, ապրես շատ։ Ով է, ում եք զանգել։ Մենք զանգահարել ենք Հանրային հեռուստաընկերության, եթե բոլորը նախագծի Վաչան ընդեղի տեխնիկական Ֆուտբոլ սիրող մարդ էր։ Դե հա, ոնց հասկացա, այո։ Չէ։ Այսինքն չէ։ Լավ, այդքան էլ չի սիրում։ Սխալ էր, Մարիամ ջան։ Գնաց 10 վայրկյանն է գնաց, մնաց մի րոպե։ Մի րոպե մնաց, Մարիամ ջան, ընդամենը քեզ 5-րդ հարցը 1 րոպե։ Ում զանգահարեմ էլ։ Մնացածը հաստատ չեն իմանա, վստահ եմ չեն իմանա։ Բա ում զանգահարենք։ Եթե Գևորգյան Աննան սխալ պատասխանեց, Վաչեն սխալ պատասխանեց։ Ով կարա ճիշտ պատասխանի այն մարդ։ Ով կարա ճիշտ պատասխանի։ Արի մտածենք։ Զիդանը։ Ճիշտ էր։ Զիդանը կարա ճիշտ պատասխանի ասում եմ։ Հա, կներեք։ Դե հիմա շփվում ենք, սենց ես ուզում եմ ուրախ դարձնեմ, ոնց ասում եմ, իսկ չկա հեռախոսիդ մեջ միամիտ կոնտակտ ֆուտբոլիստի մոտիկ մարդու, բա ում կարանք զանգենք, շատ վերանը ախր շատ ուժեղ էր ֆուտբոլիստ, բայց յան զանգել ենք, էլ ում կարանք զանգենք, Անդոին, ֆուտբոլային մանյակ, չէ, ես Ռաֆոին, միգուցե Ռաֆիկին, Երանոսյանով ֆուտբոլի մոլի հեռախոսահամարն էլ չեմ գրել ու իրական շատ խնդալու բան է, բայց զանգեմ։ Եթե իմ ընկերները դիտում են, խնդրում եմ երեխեք մի բան արեք, այդ պատասխանը գտեք։ Շատ երկար ես դու խնդրում։ Ես պետք է ասեմ, որ պետք է զանգահարենք մեր ոնց ասում եմ, շատ վերանն էլ տես, արդեն ծիծաղներ ա դնում։ Լավ, եկեք Աննային զանգեմ, բայց մյուս Աննային, Մանուչարյան Աննային։ Քո մյուս Աննային զանգենք։ Okay։ 1 րոպե ժամանակ այս հարցի համար։ Գրիգին զանգի հենց, հա, դիմեցի Վաչելներ, Գրիգը հեռախոս չունի այ մարդ։ Անվստահ եմ էֆիրը նայել, դիտում ես ու հաստատ Google-ով էր ամեն ինչ արած կլինես, որ ընկերուհի Google-ի տեղը գիտես։ Google-ի Դոնք։ Հա, խնդրում եմ հարցին պատասխանի։ Հուսով եմ չեմ սխալվի, որովհետև ես ֆուտբոլի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Ֆրանկ Բեկենբաուեր։ Ու Ֆրանկ Բեկենբաուեր։ Ու այն առաջինը ճիշտ է, Դեսա։ Դեշամ։ Ու մի հատ նորից ասա։ Ֆրանկ Բեկենբաուեր։ Լավ, լավ։ Удачи. Спасибо большое. У?
Մարիամ, դու հիշի անունները, հիշի են մարդկանց անունները, ովքեր քեզ օգնում են, ճիշտ է։ Ով է սա չէ երեխեք։ Ով է սա չէ անցնում։ Շատ։ Մարիամ ջան, շնորհակալ եմ քեզ ընդամենը 1 րոպե, այսինքն ընդամենը 1 րոպե, որն ընդամենը 30 վայրկյան կորցնելով հասել ենք արդեն ոնց ասում են նախավերջին հարցին, իսկ նախավերջին հարցը ես հենց հիմա պեղում եմ այստեղից։ Գրիկ, իսկ մի բան կարող եմ հարցնել։ Այո։ Ես կարող եմ օրինակ կողքի սենյակ զանգահարել։ Իսկ կողքի սենյակում ով անստած, եթե շատ վերանը չէ։ Չէ, օրինակ մայրս, հայրս։ Զանգի։ Լավ։ Եթե մտածում ես ես մարիս կուրտկեն հագնեմ, որ մյուս հարցը կուրտկով տամ։ Ուրեմն հաջորդ հարցը հնչում է այսպես, Մարիամ ջան։ Պետք է գտնես այն մարդուն, ես ես գնամ մոտիկ, որ կարդամ էլ այս հարցը, ով 1 րոպեի ընթացքում կասի, ուրեմն Գահերի խաղը սերիալը գիտես, ինձ թվում է։ Գիտես ում ես զանգելու, արդեն։ Գիտես ում ես զանգել, ես ուրախությամբ ահա, թե տխրությամբ։ Ես պաշտում եմ այդ սերիալին։ Լուրջ ես ասում, ես երբեք չեմ նայել, դրա համար շատ դժվարությամբ կարծում եմ այս հարցը։ Ուրեմն Գահերի խաղը սերիալի Վեստերոսի կամ 7 թագավորությունների ամենամեծ 8 տների անունները։ Այսինքն ընդհանուր բանի Իգրա Պրեստոլովի բոլոր կոպիտ ասած թագավորությունների անունները։ Ну да։ Ում ենք զանգում։ Ինձ թվում է մի վարքյան շատ վերանջակր է վերջին հարցը բոլորի տեղը հանում է։ Ես մեծ հաճույքով եթե Լիլիթիկին զանգեմ հաստատ Լուիզան կվերցնի կպատասխանի, չէ՞ կարծում եմ։ Լուիզ, Կարծում եմ։ Ռաֆոն էլ ախր էֆիր անում, թե չէ Ռաֆոին Հələ նայեց խորսա լրրեց սաղ։ Նույն մարդկանց չեմ կարող զանգահարել, ում զանգահարեմ։ Ում զանգենք։ Ախր անգիր ես գիտեմ, անգիր։ Լուրջ ես ասում։ Տենը մեզ բակ, սխալ շոու ես, էլ է եկե։ Այստեղ ում համարները որ գրել էի, ուրեմն ինձ նամակներ է գալիս է, որ ես տեսնում եմ, ուղիղ 7 հոգի ինձ գրել է, որ ես իրենց չզանգահարեմ, դրա համար իրենք կթարցեք իրական Հայկի համարը չունեմ, թե չէ Շատվերյանի ամուսին Հայկին կզանգահարեի։ Բա տեսնում ես։ Եկեք ավելի լավ ռիսկի դիմեմ, զանգահարեմ Լիլիթիկին, այն հույսով, որ Լուիզան կպատասխանի։ Ահա։ Okay։ Լիլ օգնի։ Հենա տես ընկերներս գրել են, չզանգես ինձ։ Իսկ ծանոթ դրակոնի համար չունես, իրան զանգես մի անգամ։ Մի վարքյան չեմ կարողանում։ Ալո։ Լանիստեր, տիրովներ։ Լանիստեր, տիրովներ։ Ահա։ Բարատեոն Դալի։ Ահա։ Արեն։ Ահա։ Գրեյջոյ։ Ահա։ Մարսել։ Ահա։ Ստարկ։ Ահա։ Տարգարյան։ Ահա։ Վերջ։ Մերսի շատ, Լուիզ, մերսի շատ։ Ապրես, ես էլ ձեզ։ Ում անունը չեն տվել։ Չէ, ուղղակի Լիլիթիկի ձենը չէր։ Հա, դե Լուիզը ես ուղղակի չէի միացրել բարձրախոսը, միամիտ։ Ես հասկացա։ Մարիամ, դες ժամ ասում վերջացավ, բայց էլ ժամը ում է պետք։ Ճիշտ է։ Որովհետև ես գիտեմ ում եմ զանգահարում։ Դու էլ ասում ես բարդ հարցերը, սրա ի՞նչն է բարդ։
Սրա ինչն է բար։ Պաշտում եմ այդ սերիալը, դուք չեք պատկերացնի, ես երազեմ այնտեղ մասովկա խաղամ, այդտեն սիրում եմ այդ սերիալը։ Իսկ ինչ մասով կա օրինակ կուզեր խաղայր, ասենք օրինակ արի մենք փորձենք վազել, քանի որ այսօր շատ արագ է գնում, ես մի քիչ ձգեմ էլի իմ կուրտկայով լողանալու ոնց որ ասում եմ տեսարանը։ Ինչ կարելի է օրինակի համար, ասենք ինչ կխաղայր, ասենք դրակոնի։ Չգիտեմ, թաքուվու սպասավոր։ Անկեղծ ես երազանք է։ սերիալը։ Ինձ այնքան շատ էին ասում դիտի, ասում էի, դե մի տեսակ գլամուր աղջկա կերպարի մեջ մտած, ասում էի, դե բոլորը նայում են այդպես, որ ես նայեմ, ինչ որ այսպես, այս վիճակների մեջ էի, բայց հետո երբ սկսեցի դիտել, մինչև վերջ նայել ես այդքան, մինչև վերջ։ Ու երբ որ ինձ ասում են 8-րդ սեզոնից հետո դու հիասթափվում ես, չես ուզում, ես բացարձակ ես այնքան հաճույքով եմ դիտել։ Որ այդպես ես պոշտում եմ այդ սերիալը, ու իրականում ինձ Էմիլիա Կլարկին մեկ նմանեցնում են, ես այտենց մեջս Մենք իմ համար զրոյական ինֆոները չեմ իմանում, անկեղծ չեմ նայել այդ սերիալը, հա։ Բումաժնի դոմը դիտել ես։ Ցավոք, հա։ Չես հավանել։ Ինչի։ Ինչ է, բայց պետք է հավանեի։ Ինքը ուղղակի սցենարային առումով ինձ համար ուժեղ է։ Սկզբում հետաքրքիր էր, հետո ընդհանրապես շատ թույլ եւ անհետաքրքիր։ Չասեմ ինչի մասին սերիալ դառավ։ Հա, հասկացա։ Okay, Մարիամ ջան, ես քեզ շնորհավորում եմ։ Հեսա մի հատ խնդալու բան անեմ գամ, մի րոպե։ Մեկ վայրկյան։ Այդ բումաժնի դոմը լավ է, իսկ իմ կարծիքով շատ լավն է բումաժնի դոմը։ Դու կարաս շփվես, մինչև ես հեսա գամ։ Հա, ես շփվում եմ։ Իմ ընկերուհիներից շատերը, ովքեր որ հիմա դիտում են, երեխեք, հա, որ ես շատերիդ համարը չեմ գրել, բայց դուք գրեք, որ ճիշտ պատասխան ունենաք, ես զանգահարեմ ձեզ, էլի։ Please։ Միլենա, ես տեսել եմ, որ դու գրել ես քո հեռախոսահամարը։ Արամ, привет, merci։ Սոնային, չունեմ ցավոք Սոնայի հեռախոսահամարը։ Չէ, բումաժնի դոմը դիտել եմ, մինչև վերջ դիտել եմ մինչև 4-րդ սեզոն, պարզապես սպասում եմ 5-րդ սեզոնը լինի, որ 5-ն էլ դիտեմ։ Լիլի, թամփուրում եմ, մերսի շատ, Լուիս, պատիժը, ուրեմն հարգելի և սիրելի դիտողներ, ուրեմն ասեմ, պատիժը պետք է կուրտկայով մտնենք բաղնիկ և լոգանք ընդունենք։ Գրիկ դու կարող ով փախար։ Նար, հա, համարը տեսեմ ես արա։ Ես սուրա Մարիամը։ Ես էլ իմնել էր լավ հեռու, որովհետև ես արդեն մոռացել էի, որ ցուրտա լինելու մի օր, բայց մի տեսեք, սենց ապահով եմ ես ինձ ուզում, գիտես, այս կասմանավտի բանով կրելու եմ, գիտես։ Մարիամ ջան։ Հա ջան։ Ոնց որ ասում եմ, շատ լուրջ է հիմա պայքարը լինելու, բայց անկեղծ ես մինչև վերջին հարցը տալը անկեղծ ուզում եմ ասեմ, ես որպես ոնց ասում եմ հումորի ներկայացուցիչ մարդ, այսի այն պատիժներից, օրինակ եղել են պատիժներ, որ անկեղծ չէի ուզենա ես խարծվեի, բայց այսի անկեղծ այն պատիժներից է, որ իմ համար շատ խնդալուկ է լինի անել, ասենց ասեմ, եթե կրեմ էլ կարող է հետո մտնեմ փորձեմ տնեմ խնդալու, թե խնդալու չի ինքս ինձ նկարեմ։
Բայց քո պատրաստվածությունն էլ է իմ համար հետաքրքիր, որ տրամադրվել ես, որ կարող եմ եկե տեսար պարտվես, չնայած անհնար է ինձ թվում պարտվես։ Ինչե վերջի հարցը, քանի որ սենց էլ այս անգամ շատ արագ է վերջացել, շփվենք մարդկանց ինտրիգի մեջ տանք, էլի, որովհետև որ գոնե ոնց ասում եմ մի ժամ եթերում լինենք։ Մարիամ ջան, ինչ ասա որ շատ բարի է ամեն ինչ։ Շատ, համաձայն եմ, շատ։ Ու ասա որ ոչ մի բանը բարդ չի, ոչ մի բանը։ Դե հարցեր կային, որ ես նախատեսել էի, մտածում էի իհարկե ընկերուհիներիս զանգահարեմ կիմանան, բայց չիմացան։ Ո՞րը չիմացան։ Իրականում շատ կրիսական հարցեր էր։ Ո՞ր է կրիսական։ Այդ ֆուտբոլիստները, Ռաբիզի երգը։ Вообще կրիսական երգ։ Բայց ես աղջկա անուն էի գրել։ Ես մենք մեր մոտ այնց երգեր են հնչել, Մարիամ, որ YouTube-ում չկա, այդտենց երգեր են ժամանակին հնչել։ Ես իրենցից շատ եմ անկեղծ լսում եմ, մի հատ երգ է, ուզում ես քեզ համար առնեմ պամադա, մենակ Միայն հավատա։ Այդի մի հատ մասկավա շատ եմ շեմ, բայց հեսա ուզում ես քեզ համար առնեմ չուլկի, ուզում ես առնեմ չամիչով բուլկի։ Բուլկի։ Ինձ համար ամեն ինչ առնել է հեստա, չիրլի, սենց յարս, համեստա, Էդի, բայց պատկերացնես ինչ խնդալու է, որ հենց հիմա ինչ-որ մեկը միանում է մեզ ու չգիտի ինչ է կատանում, միսես կուրկով նստած։ Գրիգ, բայց ես շատերը գելը ճիշտ է ասում, ինչի հետ է, այս կարող է շատ, իր ինտերնետը շատ թուլ է։ Չգիտեմ։ 6-րդ հարցին է գրել, ճիշտ է ասում։ Մի հատ ուզում եմ քեզ լավ բան առաջարկել, քանի որ մենք իրար այսպես ենք ճանաչում, երբեք չենք շփվել բնականից, ես ուզում եմ շատ լավ Ես իական գոյություն չունեմ։ Հա, ես, օքեյ, խնդիր չկա։ Ուզում եմ ընկերական այսպեսի մի քայլ անել։ Երբ որ դու կրվես, ես հետս կմտնեմ նույնը կանենք։ Դու էլ կլողանաս ես կլողանամ։ Հա։ Արի դու կրվի էլի։ Չէ։ Ես որ կրվեմ, դու չես մտնի։ Okay, հա, բա, իհարկե։ Բայց խաղը տենց ավենց որ։ Եվ այսպես, լավ։ Okay։ Հենց հիմա ինձ ուղարկում են հարցը, ես արդեն պատրաստում եմ կարդալ, ոնց որ ասում է 7-րդ հարցը, ինչ է գրել, շատ բան է, որ շատ վատ երգեր են լինում, հա, ճիշտ է ասում, այդ շատ հեշտ երգեր իրականում, որ չեմ ասում։ Ես երգեցի Պարիստարան։ Այդի պատկերացնում ես էդի։ Շատ լավ երգ։ Էդի գտնելը զգում ես ինչ դժվար է։ Դե ինչ, Մարիամ ջան, ավակիր ընկերներիդ։ Մի վայրկյան։ Բառը գրած, պապա երև չեմ հասկանում ինչ է գրած։ Նես չի որ հարց ենք փոխում, հիմա արև մի հատ բառը գրած, ես գրել եմ, այս ինչ է նշանակում։ Հիմա եթե նայում է մեր Սարախկյադեն չի պատասխանում։ Ուրեմն հարցի մեջ բառ կա 4 տառանոց, ես բառը այս ինչ է այս։ Մեկ բան սալա գրել, ես չեմ հասկանում։ Պապա երախցուն է զանգում, չես վերցնում։ Մի վայրկյան։ Հեսա գուղարկեն էլի ես ուսամ ճիշտ տարբերակը, որովհետև հեսա կկարդամ, հետո կասեմ ինչ էր գրած, ոչ մի ձև չեմ հասկանում։ Ուտում եմ, Արոն Թարախ, եթե նայում ես, ես գրել եմ իրան ու Գրիգ իրան չես ասում։ Իսկ հիմա առաջին անգամ ասես բան տեղի ունեցել, որ ինչ-որ մեկը այսքան լավ է գնացել։ Իսկ հիմա ինքը իրան վառել է ու կորել է։ Դե տեսնենք մի հատ հարցը ուղարկեիք։ Live-ը save անելու ես։ Իհարկե, հետո այս live-ը YouTube-ում էլ հայտնվելու է, ինչ հարց է։ Մարդիկ պետք է տեսնեն ինչպես դու աղտեցիր։ Այ դե տեսա որ շատերը save են արել live-ը ու տարածել են Facebook-ում։ Տենում ես, այ դենց խոսակ միշտ ուղարկեմ։ Հա, ես տեսել եմ իրականում
view հավաքելու ձևը, որը շատ սխալ է։ Տեսեք, անգամ Մարիամն է հորդորում։ Մի վայրկյան։ Այ հիմա եկավ ճիշտ պատասխանը։ Այստեղ գրված էր իչար։ Ես չէի հասկանում իչար ինչա։ Բարձրումա գրած էր իրար։ Հա։ Տարա սխալ էր եղել, ես չէի հասկանում ինչ է նշանակում իչար։ Okay, Մարիամ ջան, կարդում եմ հարցը, վերջին 7-րդ հարցը հնչում է այսպես։ Ըստ համաձայն լեգենդի, դա առաջացել է այն ժամանակ, երբ աստվածները պարապությունից որոշել են իրար առանց խոսելու պատմություններ պատմել։ Ինչի մասին է խոսքը։ Ըստ լեգենդի ես այդ հարցը հասկանամ։ Ըստ լեգենդի դա առաջացել է այն ժամանակ, երբ աստվածները որոշել են իրար պատմել պատմություններ։ Այդ ինչ որ բանը առաջացել է։ Ինչն է առաջացել։ Լավ, ես ոնց որ գրահում եմ ինչն է առաջացել։ Շոկ է, էլի, ես ինձ իջացնեմ։ Մտածում եմ միգուցե տատիկից զանգահարեմ։ Զանգահար տատիկիդ։ Զանգահարի։ Բայց ախր շատ դժվար հարց է, մի վարքան ես էլ եմ ուզում հասկանամ, ում զանգահարեմ, որ վարքյաններ չտանի։ Մի վարքան աստղի աստվածները առանց խոսելու այդ ամեն Աստվածների զանգի։ Հիմա քնած են, չեմ կարող իրենց անհանգստացնել։ Okay. Տատիկի զանգահարեմ։ Զանգահարենք։ Նարե, եթե դու գիտես այդ հարցի պատասխանը, ինձ հիմա SMS արա քո հեռախոսահամարը, քեզ զանգահարեմ։ Տեսել ես ինչքան ժամանակ ունես, ասենք կարաս տատիկի բոլոր ընկերուհիներին է զանգես, ժամանակը վերջացած չի լինի։ Գարիկ Պապոյանի համարը ցավոք չունեմ, չեմ կարող զանգահարել, հստակ գրել եմ։ Նարե, հեռախոսահամարդ ինձ հենց հիմա direct-ով գրի, ես շուտ քեզ զանգահարեմ, պատասխանի։ Please, Նարե։ Թե տատիկիս։ Լավ, լիքը ժամանակ ունեմ։ Հա։ Նորից SMS արա, նար, չեմ տեսնում։ Շատ երկար ես մտածում, ասեմ դու մեր խարդախների թոփերում ես։ Չէ, դու ուղակի այս հարցն հենց հարցա, որ անգամ մասնագիտական է, դերասանական։ Չէ։ Ինչ դերասանական։ Որովհետև ես պատասխանում մտածում եմ դերասան ինչ որ Հա, ես իմացած ես դերասանական, ես դերասանական բաներ եմ անում։ Հա, չէ, չեմ կարող ասեմ ինչա կանեմ։ Մեկ վարքան կնայ, ուղղակի անկեղծ վերնեից նստեցեմ։ Հեռախոսահամարը չեմ տեսել, մեկ վարքան այսպես իջացնեմ ու բարձրացնեմ, հա։ Մեկ վարքան իջացա, բարձրացա։ Նարե, ոնց որ չտեսա հեռախոսահամարը։ Եթե չեմ սխալվում, այսպես է մի վարքան։ 1 րոպե ժամանակ ունի Նարեն։ Նար։ Հա, ճիշտ եմ, զանգահարել վախեցա։ Նար ջան, ուրեմն հարցը, դու գրեցիր ուղղակի կարող իմանամ դրա համար։ Մի ինչ այդ երևույթը առաջացել այն ժամանակ, երբ աստվածները առանց իրար հետ խոսալու այդ երևույթը առաջացել է այդ ժամանակ, երբ որ աստվածները սկսել են իրար հետ չխոսալ։ Կամ պանտամիմա վար, կամ էտյուդ։ Էտյուդ կամ պանտամիմա։ Պանտամիմա կամ էտյուդ, լավ, Նար։ Էտյուդ կամ պանտամիմա։ Գնդակը փոխանցեց քո դաշտ ընկերուհին, հիմա դու պետք է որոշես։ Ես երկու պատասխան չեմ կարող ընդունեմ, Մարիամ ջան, ինձ ասում եմ։ Բայց երեք շատ վերանինը ընդունեցիր, չէ։ Որը։ Ոնց որ հիշում եմ, որ երկուսի, ճիշտ է, ուղղակի երկուսումը խաղացել էին, ճիշտ է։ Չէ, հետո մի հատ sense բայ կա, շատ վերանը իմ համար շոր կարի հələ, մի քիչ ոնց որ նենց եմ բանանում, ոնց որ տեղ եմ էլի թողում։ Ասեց պոնտոմիմա կամ էտյուդ։ Եթե ես հիմա սխալ պատասխանեմ, այլ զանգելու հնարավորություն չեմ ունենալու, Գրիգ։ Ունենալու ես։ Հա։ Okay, պանտամիմա։ Պանտամիմա։
Սխալա։ 50 վայրկյան մնաց քեզ, Մարիամ ջան։ Ոյ, ինձ ով է սեր անցնում։ 50 վայրկյան։ Իսկ կարող է պանտոմիմայի հայերեն տարբերակն ամնջախախ։ Չէ, դե դա արդեն դեբիլի տեղ դեմ է։ Երբ որ աստվածները սկսել են միմյանց հետ չխոսել։ Ախր բոլորն էլ գրում են պանտոմիմա։ Ում զանգահարեմ։ Աստվածներին ես ասում եմ, թող արթնանան։ Ռաֆոին։ Ռաֆոն էֆիր անում։ Այ մարդ ջանդա համ զանգի թող անգարի է, իմաստա։ Ռաֆոյի հեռախոսահամարը չեմ գրել ուղղակի։ Դե այդ ուրիշ բան է։ Լավ, եկեք ռիսկի դիմեմ տատիկի զանգահարեմ։ Զանգարում ենք տատիկին։ Մնաց 50 վայրկյան։ Բայց մի բան կարող ես հուշել, խնդրում եմ, մի բան։ Հա։ Ընկերուհուս ասացի հետ ինձ փոքր կապ ուներ։ Չեմ կարելի ուշեմ։ Հա, դες։ Ես կարամ մի բան ուշեմ, որ պանտոմիման չի։ Կարող է էտյուդներ։ Տատիկիս համարը։ Իսկ տատիկը գիտի էտյուդը ինչա կարողանա օգնել։ Տատիկս։ Բաժանորդի Տատիկ հեռախոսն։ ժամին նայել ես, բա։ Մի վայրկյան, չէ, ես միգուցե դիմացի ուրիշ սխալմամբ եմ համարը գրել։ Արա, հələ նայե։ Չէ, 099 ու 091-ի տարբերությունն։ Ալո։ Տատ, Հա, Մաջա։ տատս ես չգիտեմ դու տեղյակ ես թե չէ, ես էֆիր եմ անում։ Հա։ Հա։ Ու խնդրում եմ, մի հատ այս հարցից պատասխանի։ Այդ ասում եմ, աստվածների հետ խոսալով այդ երևույթը ստեղծել են։ Այդ երևույթը ստեղծվել է, երբ որ աստվածները միմյանց հետ չեն խոսել։ Ես ունեմ 20 վայրկյան։ Հա։ Պատասխան։ Ումա ժեստերի լեզուն։ Ժեստերի լեզուն։ Հա, ժեստիկուլացիա։ Լավ, տատ, լավ։ Հա։ Լավ, ապրես շատ։ Ես ունեմ 40 վայրկյան։ Տատիկին փոխանցում ենք մեր բարևները եւ ցավոք այս պատասխանը սխալ էր Մարիամ ջան, քեզ մնաց 40 վայրկյան, բայց մի քիչ sense ուրախ, մեկը դու ասում ես պալիբոմ մտնելու ես։ Ինչ ունես կորցնելու, զանգելի, կարող ուրախ կասնի։ Կամ ժեստիկուլացիան չի, մի վայրկյան ժեստիկուլացիան էլ չի։ Պանտոմիման էլ չի։ Տես երկրորդ հուշումն ավելացե, հետո ասում ես բարդ է։ Հա, ոչ պանտոմիմանը, ոչ ժեստիկուլացիան։ Գրիգ իսկ կարող է էտյուդներ։ Իսկ գրիգը ինչ իմանա։ Այ Մարիամ ջան։ Գրիգը ոնց իմանա։ Ռաֆոն լայվը վերջացել է գրել են։ Իրավ, ես քո հեռախոսահամարը չունեմ։ Ռաֆոն չի գրել են վերջացել է։ Հա։ Պապ, դու չես կարա պատասխանել, պապաս կողքից պատասխանում է։ Պապ, չէ, այդ չէր, իրականում դա չէր։ Մեր։ Պապ, էսա կգամ կասեմ, լավ։ Էսա այ մարդ, էսա կուրտով կլողանամ կգամ կասեմ։ Աստված, ինչն է դա։ Ես կարող եմ հարցը սխալ եմ ասում։ Ոչ։ Ում զանգահարեմ։ Ում զանգահարենք, արի մտածենք։ Մամայիս։ Մեկ վայրկյան մամայիս էստեղից ասեմ։ Մամային ասեմ տնեմ գիտի թե չէ։ Որ չէ, որ բարձր չխոսի ու մեզ մեկ վայրկյան չհանգարի։ Մամ։ Շատ խնդալ է խաղում Մարիամը, չէ։ Եկեք լավ մամայիս զանգահարեմ։ Իսկ մայրիկը գիտի։ Դե այստեղից էլ ոչ մեկի չեմ կարող զանգահարել։
Հա, տենում ես։ Իսկ ոնց որ ով է ուզում դառնալ միլիոնատորի վերջին հարցը լինի։ Ես ախր բոլորը գիտեն, շատ Պերյանը գիտեր։ Ասում էին մարդիկ կար։ Չեմ կարող։ 7-րդ հարցը գալու։ Ես մի ուրիշ պատասխաներ իրականում գիտեմ, բայց մտածում եմ։ Ահա։ Դե բայց մի բարձրաձայնի էտի։ Հա։ Հիմա մամային էլ զանգում։ Չգիտեմ։ Տատիկիս էլի հաստատ կզանգեի, հիմա ինքը քրքրել էր ու ասել էր։ Դες շատ բանը գելա իսկ ես Ես ասում էի։ ասում եմ։ Արի, Մարիամ ջան։ Դու ոնց ասում ուղղություն բռնի դեպի Մի բաղնիկ։ վարքյան, բայց ես հարց փոխելու հնարավորություն ունեմ։ Վերջին հարցը ոչ։ Բոլորը գիտեն։ Հիմա կոմենտներում կարող են վերջին հարցը մեկ վարքյան չի կարելի փոխել։ Մամային կարաս գոռաց, կարաս չզանգես։ Չէ, տանը չէր, papan ասաց տանը չի։ Հա, ոչ կարանտինի վանար դուրս են գալիս ինչի։ Եվ տատիկի տնա գնացել։ Հա, գնացել է տատիկին վասից խալ է։ Մամ։ Մամ։ Մամ, մամ։ Չի լսվում, մի վարքյան նորից զանգահարեմ, ստոպ կտաս, գրիկ, չէր, անկեղծ չէր լսվում։ Պաուզա կտամ, նայտես։ Բայց Անինի վրա մնացել է։ Լավ, տես բարիության գագաթնակետ։ Շնորհակալություն։ Ես որ թակավոր լինեի, ինքներիք ասեին գրիկ բարի։ Մամ, հիմա այս հարցը հաստատ լսել ես, կարաս պատասխանես։ Ինչ։ Հարցը լսել ես, կարաս պատասխանես։ Ինձ թվում է երաժշտություն։ Լավ։ Մինչև ասեմ ճիշտ է, թե չէ, ստե խնդալու տարբերակը գրել են 911 զանգեք, իրանք բոլորին օգնում են։ Բայց կարաս փյուր զանգես։ Արի խնդալու համար փյուր զանգես։ Չէ։ Դե չէ, սխալ է։ Սխալ է։ Բոլնա է 30 վայրկյան, ցենց ոնց որ գնում ա ռոպեները, գնում ա այն մարդ, գնում ասես կար, մեկ դնում ես հոպ չկա։ Մարիամ, բայց կկայց այս թուր զանգենք, էլի շատ խնդալու կլինի։ Իրանց տենց հարցով չեն զանգել, չէ։ Հա, բայց իրանք չպատասխանեն, ես կկորցնեմ իմ միավոր։ Հա, բայց խնդալու կանցնի։ Չէ։ Չէ։ Այ տենց առանց խնդալ, այսպես նստենք։ Ոնց որ իմ դեմը page լինի, չէ՞, հիմա ես այ տենց եմ նստած են։ Պլեջ կարտոշկա են սարքում, այսպես դեմս 6100 հոգի։ Գրում են Նազենի, Ավետ։ Սիրով Լալա Մնացականյանին կզանգահարեի, բայց հեռախոսահամարը չեմ գրել ու Նայ շատանը գելա զանգիս փյուր։ Էնի խաղացել է այս խաղը, ջոգում է պրինցիպները։ Սանկեւս փյուր ասեմ կներեք մի հատ հարց տամ, որ ջղայնանան ու անջատեն։ Ինչ անենք։ Գելա պալի բոմու լողանալու է, զանգիս փյուր խնդալու կլինի էլի։ Գրիկ չէ։ Շատ խնդալու կլինի, լոր զանգես ասենք։ Արա ես կզանգեի, ասենք բարեմ ձեզ հետ ասպատների դարձամ։ Լավ, ես մտածում եմ մեկ էլ իմ դերասան ընկերուհիներից Նարինեին զանգահարեմ։ Արի մտածենք։ Եկա ժամանակ կա, ոչ Google-ը կարա օգնի։ Շատ վենանը գրել եմ մարզանգի։ Բա ախր խնդալու կանցնի։ Անդոն Սվազիլենդեր զանգե, դու այդ տեսել ես։ Անդոն զանգել է իսկականի Սվազիլենդ, իրանց դրոշի գույներն էր հարցնում։ Ինքերեմ ես հարցը ենա, որ հա գրելով չեն կարա պատասխանել, ինչ եմ ասում։ Հա։ Հարցը բայց արի մի հատ կրկնենք, որ կարող է ինչ-որ մեկին զանգահարեմ ու ինքը հիմա հենց հիմա դիտի։ Զանգահարի։ Հարցը սա է, որ Հիմա ես այս խաղի արդեն անաչառ մրցավար շատ Պերյանն եմ դիում։ Ասա որ ամեն ոնց ասում եմ դաղալություն անում է մեր այսօրվա հյուրը։ Հիմա հարցը ասում եմ, ով գիտի դու ինձ ասի։ Ես ուրիշ ոչ մի հնարավորություն չունեմ, չէ՞ գրիկ։ Ոչ մի, դու ունես հնարավորություն
բոլորից ուրախացնելու ու գնալու բաղնիկ։ Ես ախր ասում եմ, նայ, թարախ կյադեքը, առաջին աչքից իրենք ցած կյանի ֆարզ, վայ, ես ինչ ես դարձել եմ։ Բայց մեր խաղի լոգիկան հենց այդ է, ոնց ասում եմ, պայքարիր, թե կարող ես։ Գելեն Սյուզի չանել են զանգի։ Չունեմ հեռախոսահամարը։ Բայց ունի հեռախոսահամար։ Լավ, մտածում եմ Էլենին Ազնավուրյան զանգեմ իմ ընկերուհիներից, ուղղակի մի հատ էլ սենց անեմ հեռախոսահամարը գրեմ, որովհետև չի գրել։ Սենց արա։ Լավ։ Ժողովուրդ։ Կանից թե չի ասեմ։ Պատասխան ասեմ դուք գրեք։ Եկա։ Ասում էի արդեն։ Այսինքն արդեն ճիշտ պատասխանն է ուզում ասեի, այսինքն ասում էի եկա։ Հալո։ Էլ հարցը լսել ես, խնդրում եմ ասա պատասխան։ Կոնկրետ հայաստանները խորհրդակցել են ծիծեռնակների միջոցով, ծիծեռնակներն ուղարկել։ Ծիծեռնակներ։ Հա։ Լավ։ Ինչն է ստեղծվել։ Հա, բայց ի՞նչն է ստեղ անջատվեց։ Լրիվ ուրիշ բան էր նայում ինձ թվում է ինքը։ Ինչ ծիծեռնակներ։ Ինքը ասում էր, որ հաղորդակցվել են ծիծեռնակների միջոցով։ Բայց հարցը տես չէր, հարցը լրիվ ուրիշ բան է, ինքը ուրիշ ասվածների վրա է գնացել։ Մարիամ, ասեմ ավելին, եթե εσύ ճիշտ պատասխանես, անցնելու ենք 8-րդ հարցին, դրա համար գնա։ Ոչ։ Okay, լավ, սրան պատասխանի 20 վայրկյան։ Ես ասում եմ սփյուռ, այդ մարդիկ ամեն ինչ գիտեն, ինչ գիտես որ չգիտեն։ Միշա, եթե դու հիմա էֆիրը նայում ես, խնդրում եմ քո հեռախոսահամարը գրի, ես քեզ զանգեմ, խնդրում եմ, Միշա։ Միշ խնդրում եմ։ Բայց ես մտածում եմ, որ այդ ուդն է դա իրականում։ Ես չեմ կարող շման ասեմ։ Դու ես Նա, չասեմ ոչ։ Ոխր երկու հնարավորություն ունեմ, Իմիջայլոց Տենց ասեմ։ Ես սենց բան չեմ ասել, բայց քանի որ նա լավ բան ասցի անեմ։ Հա, ասա։ Բայց ընդրությունը քոնն է։ Հա։ Եթե շատ ես ուզում, կարաս զանգես ինչ-որ մարդու, Հա։ իրան ասես, թե ինքը ինչ ասի։ Չէ։ Դե օքեյ, լավ։ Դու չէ, այ քեզ բան, յանին ինձ քեզ մա վատ բան էի ասում, հա։ Զանգում եմ Միշային Հակոբյան։ Okay։ Վազգենն էլ համարը գրել է ինչ ամոթ, հա։ Հետրով համարը գրել է։ Շոտ ամոթ բան ստացվեց։ 20 վայրկյան։ Ոխր չեմ կարա, էլի Մարգարյան գորին զանգահարեմ։ Չէ, բա ամենաառաջինը դրեցիր մի անգամից։ Ով առաջինը գորին զանգում առաջի հարցով։ Անահիտ Մանուկյան, քո համարը գրի քեզ զանգահարեմ, խնդրում եմ։ Գորի կուրսի Անահիտ, խնդրում եմ։ Սենց անարդար խաղ չի եղել, արդեն մարդն ասում է գորի կուրսի Անահիտ, գամարը գրի քեզ զանգեմ։ Զանգեմ, ասեմ ինչ ասես։ Բայց իվարկյան, ես կարող եմ այդպիսի բան չկա։ Դու ամեն ինչ կարող ես։ Շնորհակալություն։ Որ պրոս չեմ ուզում այսօր ճիշտն ասած լողանա, որովհետև այսօր եմ մազերս հարդարել գեղեցիկ։ Մամա ջան, բայց դու նոր ասում ես, եթե դու էլ կրվես, մեկը բան եմ անելու։ Հա, տենց, այդ Գորի կուրսի Անահիտ, շուտ համարդ գրի քեզ զանգահարեմ։ Ես ընդամենը ունեմ, չգիտեմ, 20 վայրկյան։ Մարիամ, ես պետք է ասեմ, որ պետք է արդեն որոշենք ում ենք զանգում։ Հա, մի վայրկյան։ Սփյուռ, մարդիկ գրում են սփյուռ, ասում են ճիշտ պատասխանը, ուրեմն ժողովուրդ։ Զանգահարում ենք Անահիտին, 1 վայրկյան, զանգը դեռ չի գնացել գրից։ Հենց գրմա ես։ Ալո։ Ան, շուտ պատասխանի հարցը եթե գիտի։ Կամ նկարչություն կամ պար։ Կամ ով չի, կամ նկարչություն կամ պար։ Չգիտեմ, արին դե երկուսից մեկն ասվում։ Նկարչություն կամ պար, լավ։ Մերսի։ Նկարչություն կամ պար։
Էլի քեզ ասեցին երկու տարբերակ ու էլի ոնց որ ասում է մեղքը գցեցին ոնց որ քո վրա ու դու պետքա որոշես Մարիամ ջան ես երկուսից որն է ճիշտ կամ սխալ են երկուսն էլ Լավ, եկեք ռիսկի դիմեմ ու զանգահարեմ չես պատասխանում ոչ մի բան Դու ասում ես պատասխանում չպատասխանում մեկ այնց թվում է սխալ է ես պետք է մի բան պատասխանես մարդ հիմա բան է ասել նկարչություն 10 վայրկյան Մարիամ 10 վայրկյան ցենց ասեմ եթե զանգես փյուր ժամը չեմ պայի այնքան խոսամ ինչև ասեն ճիշտը Լավ ես կարծում եմ Միշային կզանգահարեմ Միշան գոնե Կիմանա ինձ թվում Բայց ես էլ չեմ կարող չէ պատասխանել այսինքն դու Որովհետև մտածեցի որ նկարչությունը չի լինի պարնա ոնց որ ասում է ցավոք սրտի դու մի 7 հատ բան ես մտածես խաղի ընթացքում արդեն Լավ Միշային եմ զանգահարում Մեկ վայրկյան անկեղծ եմ ասում հեռախոսահամարը չեմ գրել Մի հատ Միշայի համարը նորից գրեք էլի ով է Այսքան էտյուդ բառը չի կարդաց իմ կյանքով Դե որովհետև ինձ թվում է էտյուդն է Չեմ անում Այ մարդ մտներ մի հատ Մի վայրկյան լավ հիմա Միշայի համարը ինձ կգրեն հուսամ Միշանով է շատ է բարձացել Արդեն բոլորը սպասում ենք Ախր գիրի ես գելա որ Միշային է զանգում գալուստյան Չէ Գրի ես անկեղծ ասեմ մի բան Չես ասում անկեղծ մի բան Հա անկեղծ մի բան եմ ասում Ես չեմ էլ ուզում խաղամ Չէ ես շատ եմ ուզում խաղալ Մոռացա ինչ էի ասում Վայ անկեղծ բան Հաշվենք որ ասցի լավ դե հիմա Հա ուզում եմ ասել որ անկեղծ հաճույք եմ ստացել այս խաղից ապրես շատ Վայ ես մենակ ուրախ եմ այ հիմա էլ վեճս չի ով կգրի ով կը Հա անկեղծ ասեմ շատ ու շատ ուրախ եմ որ իրար հետ լայվ ունեցանք ինչ-որ մեկ իր համարն է գրելա մռուտ չէ չեմ զանգահարելու մի բան կարող եմ մենակ ասել Դու այսօր միշտ էլ մի բան ասում ես Ասա, Մարիամ ջան, ասա Լավ զանգահարում եմ Միշային, հուսամ Միշան ճիշտ պատասխանը կասի Բայց էսի հավատա իրանց ասա ուրիշ հարց է, էլի ասենք Այն մյուս հարցերի նման Google-ը չի օգնում Էսի 7-րդ ոնց որ ասում է լրջի մեջ Գիտեմ ով է հարցը գրել իրականում Թարախ Բայց չի մարսելու Նենց դու մարսողական համակարգ ունի դարձի պես Հենց չի մարսում մի հատ ջերմուկ է խմում Միշտ տենց է Միշտ ջերմուկով է Զանգում եմ Այսօր տենալու եմ ձևայրի ջերմուկով լինի Միշային Միշտ ջերմուկով է Միշ, պրիվետ Պրիվետ Հարցը նայել ես հաստատ պատասխանի 5 վայրկյան ունեմ Բան արվեստ, օպշի արվեստ Արվեստ լավ Իսկ կոմենտներում դեռ գրում են էտյուդ Որն է Էտյուդ Մի հատ ես բան անեմ Արդեն հանգիստ Արխային Կուրկես շպրտեմենյան ու էլ մի տարի բանի տեղ չդնեմ Սխալ է
Որն էր ճիշտ պատասխանը։ Think շկապ ունի է։ Չէ, ասա, որն էր ճիշտ պատասխանը։ Իսկ ճիշտ պատասխանն էր ըստ լեգենդի երբ աստվածները իրար հետ խոսում էին առանց ձայն այդ ժամանակ ստեղծվել են հələ մեծ փորձի արդեն մեկա կրվել ես մեծ փորձի տրամաբան ես այդ որ ասում ես աստվածներ օրինակ որ երկրի հետ կապ կունենա որ երկրի կուլտուրայի հետ կապ էլ որ երկրի հետ կարա կապ ունենա ինչ որ ծնծուճակներ երբ աստվածները ըստ հին լեգենդի երբ աստվածները միմյանց հետ առանց ձայն Պատասխանը ինձ թվում է լռությունն է։ զրուցում էին ուզում ես փյուր զանգենք նավսակի Զանգենք։ Այ զանգենք ինչեւ ասել արի զանգենք մեկը խնդալու է լինելու Համարը կասեք փյուրի։ Ոնց է փյուրը մեսա կգրեն կոմենտներ միշտ մա շատ արագ Փյուրեն զանգահարում ուժս։ Կասեմ։ Բայց իրական շատ ուրախ եմ, որովհետեւ Իսկ դու այսպես փյուրը զանգելու ասել են այ Մարիամ ջան դե մտի լողա ցելի սպանի Ինձ թվում է գրել են հեռախոսա։ Մեկ գրել 1 վերջում 9 դա եկեք փորձենք 55 11 Ահա բարև ձեզ մեծ արագ բան ասեմ էլի ըստ լեգենդի որ աստվածները պարապ են եղել սկսել են իրար առանց ձեն պատմություններ պատմել ինչն է ստեղծվել Պապայիս հեռախոսի մեջ համարը գրած էր անունը տեղեկատու Ես որտեղ պապային պետք է գալիս փյուրից քեզ պետք չի գալիս բարձախոս դիր էլի Ալո բայց Ներեցեք էլի ես հիմա կներեք որ այս ժամին այսպեսի հարցով եմ ձեզ զանգահարել Պարզապես ես Հա տեսեք պարզապես ես on-line խաղի եմ մասնակցում ու ինձ ասել են որ զանգեմ սփյուռ Հայցում եմ ձեր ներողամտությունը հուսամ ինձ կներեք մի հարց եմ ուզում տալու մտածում եմ որ դուք կպատասխանեք չգիտեմ Տեղեկատու եմ զանգահարել Հա, լավ, շնորհակալություն։ Հիմա հարցը տա։ Ըստ լեգենդի, աստվածները իրար հետ չզրուցելով ստեղծել են ինչ-որ մի երևույթ, ինչ-որ մի բան։ Դա ժեստերի լեզուն չի, էտյուդը չի, պանտոմիման չի, խնդրում հարցին պատասխանեք, եթե գիտեք։ Լեգենդի աստվածները զրուցելով չզրուցելով ստեղծել են ինչ-որ մի երևույթ, որի անունն է չզրուցելով ստեղծել են երևույթ Ասա եթե չգիտեն թող գոնե աստվածների համարը տա Չեմ կարող ասել միգուցե առածելն է դիցաբանություն Շնորհակալություն, մերսի շատ Եթե հանկարծ ցանկանաք դիտել այս զանգը, կարող եք մտնել Գրիգ Գևորգյանի Instagram-յան էջ լայվը ու դիտեք, որ ձեզ զանգահարել ենք։ Բարևում ենք մենք։ Ու ձեզ բարևում են բոլորը։ Մերսի շատ։ Բայց սփյուրի համարը 1-1-3 է ինձ ասցին։ Զանգենք սփյուր։ Բայց զանգի մտել է սփյուր զանգին ավսակի։ 1-1-3 Ինձ թվում է սփյուրում կոպտելու են։ Դեր հավաքած համարը գոյություն չունի The number you have dialed Յոպե 1-1-3 Ծառայության որակի բարելավման համար ձեր զանգը ձայնագրվում է Ալո, բարև ձեզ։ Ուզում եմ ձեզնից ներողություն խնդրել, որ գիշերվա ժամը 12-ին ձեզ զանգահարել եմ, ուղղակի ես մի հատ ուղղակի ես հաղորդման եմ մասնակցում ու ինձ այստեղ հարց են տվել, որին որ պետք է սփյուռ զանգահարեի ու պատասխանեին։ Եթե դժվար չի, հիմա հարցը հնչեցնեմ, չգիտեմ, կարող եք պատասխանել, կարող եք չպատասխանել։ Եթե գիտեք, պատասխանեք, լավ։
Ես իսկապես հասկացա, ինչ հարցն է խոսքը։ Մենք խաղ ենք խաղում, հաղորդում է դա։ Հետո YouTube-ում կարող եք դիտել։ Պատմում։ Հա, ինտերեսանտ է, ոնց եթե որպես կազմակերպության համարը դեպքեր կարող են տրամադրել։ Աստվածային կազմակերպության համարը։ Կազմակերպության մասնագետի աշխատանքը մեկից միջեցում։ Մեկ։ Այդ է։ Կարող է մեզ աստվածների համարն է պետք։ Բայց մի հատ արի ողջունենք բոլոր աշխատողներին Սփյուռի եւ մնացած տեղեկատուներին, մերսի շատ։ Իսկ իրականում մենակ մեր մոտի քարախները կարային հենց հարց մտածեին, որ հարցից 40 րոպեանց դեռ ոչ մեկ անգամ ճիշտ պատասխանը տված չլիներ, բայց ես sense մի հատ բան ասեմ, ու դու sense մի թեթև sense ամրացում, այս sense ասես արալնայե։ Քո ընկերներից մեկը, ես չգիտեմ անունը, մի քիչ մոտ էր, մի քիչ։ Իսկ իրականում, երբ աստվածները եղել են պարապ, հայերեն ասած լոքշ, ըստ լեգենդի, սկսել են իրար անձայն պատմություններ պատմել, անձայն, որից ստեղծվել են ըստ հին լեգենդի հնդկական պարերը։ Այ որ գրեին Google-ում հնդկական պարեր, կարող է վերել։ Այսինքն, եթե ես նկարչության փոխարեն պատասխանեի պար, ես ճիշտ կլինեի։ Ես կասեի որ պարը, ու դու ասենք երկու տարբեր կերպ Այս արդեն չի կարելի։ Դե լավ, հա, կասեի ճիշտ։ Ո՞նց կարող են կետարկել ճիշտ պատասխանել։ Կասեի ճիշտ է։ Դե կարող է ռումինական պարեր ես ասում, մայթից սխալ է։ Մարիամ ջան, ինչ ոնց ասում է, ինչ եղել է։ Մենք կարող ենք այս ձև սպասել, դու պատրաստ ես բաղնիքը։ Մենք ոչ մի տեղ չենք գնում։ Ես բանջապես եմ կանգնելու։ Պատրաստ է։ Ովքեր նոր են միացել, ասեմ, որ Մարիամ Ալեքսանյանը հենց հիմա հագուստով Զաժիմով կընդունի ցնցուղ, դուք մնացեք մեզ հետ, որտեղ շատ հետաքրքիր լինելու ցնցուղից հետո ես ասելու եմ, թե ով է լինելու մեր վաղվա հյուրը, որովհետև այսօր իմ Instagram-ը տարածում էր, երեք մոռացել էի ասել ով է լինելու, ախպեր, չասիր ով է, ախպեր, ով է, այսօր ասել եմ, բայց վերջը, լոգանքից հետո։ Ոթասները սրանա։ Դե բա ով է ոթասով լողանում, այ Մարիամ ջան։ Մարդիկ լողանում են կուրտկով։ Չէ, գրից։ Մենք հաստատ մի օր օրերից մի օր կհանդիպենք։ Բայց նայ, եթե ուզում ես, դու կարաս միշտ մտածես, որ Յանի էտյուդն է։ Այդտենց։ Դե, ոնց որ ասում են, հիմա դու բաղնիքում ես, չէ, բաղնիկ չի ես, դժվար բաղնիքում արճակալ լիներ։ Չէ, չի կարելի, որտեղ դնեմ են սեռախոսը։ Բայց Մարիամ ջան, մինչև դու պատրաստում ես, ես ուզում եմ մի քիչ գովեստի խոսքեր են չես փոխանցեին, որ այսքան համարցակ, այսքան պոզիտիվ ու այսքան հրաշալի երեկո պարգևեցին բոլորին։ Մի հատ Մարիամին, եկեք բոլորս sense մեծ ծափարությունները sense ուղարկենք sense, որպեսզի ավելի ոգևորված կուրտկայով լոգանքը ընդունի։ Այսպես էստեղ կգցնեմ հիմա։ Կորում է կապը, այ մարդես ծեր, բաղնիքի Wi-Fi-ը լավ չի։ Հիմա լավ է։ Բռնեց։ Այ հիմա լավ է։ Ուշս աստված իմ խայտարակություն։ Բայց դու տենց չէ, տենց փորձել ես այս լողանալ։ Չէ, կյանքում սա առաջին դեպքն է։ Կներեք, էլի ես ուղղակի փորձում եմ ինչ-որ կերպ հարմարեցնել, որ դուք լավ տեսնեք։ Մտածում եմ, այսպես շատ լավ տեսնում ենք մենք այդպես, բայց դες ձեռդ կհասնի այդ։ Չէ, ես այսպես հարմարանքը հարմարանքը զգում եք, չերը մտածում, որ պարտվելու է, էլի, ասենք բաղնիքում սկի, ես բաղնիքում սյոմշնի սաստավ էի բերել, որ իմ լողանալը նկարի։ Իվարկան կներեք։
Չեն սպասում նա պատկերացրա, եկել ենք բաղնիկ։ Մարիամ, իսկ որտեղ է գտնվում ձեր բաղնիկը, տենց հարցեն չէ տալիս միշտ։ Ահա։ Շեմի վարկաներ կներեք։ Ահա։ Սա Մարիամը լողանում, մենք տեսնում ենք ինչպես է կուրտկով լողանում, խնդում ենք, զվարճանում ենք, շնորհակալություն ենք հայտնում, ասում ենք թե ով է մեր հաջորդ հյուրը։ Իսկ այս ամենից հետո հյուրի անունը չեն լսելու մարդիկ։ Այն չլսեն, վաղը մեկակ իմանան։ Մարիամ ջան, կարա սկզբում միացնես ցնցուղը։ Բայց մի վարքան, ասեցի, երբ որ ես պարտվեմ, այդ վաղ դու կոպյուշոնով կլողանաս։ Չէ, ես ասես եմ որոշել լողանամ։ Դե ուրեմն sense կուրկից վրա պետքա բան մարմնի գլխի շամպուն։ Բայց մի վարքան, դա էր հավես։ Հա, դե բաց սպասում են։ Դա էր հավես, հա։ Գրիգ, բայց լուրջ ես մի օր մենք հաստատ կհանդիպենք, վստահ եմ։ Ես եմ վստահ, ես իրականում գոյություն ունեմ, Մարիամ ջան, կամ ես։ Մտածում եմ ես մեծով թե փոքրով։ Մեծով, այդ ինչ արդ։ Դե, վերցրու շամպույնը եւ մարմնի գայլը, գրական եմ խոսում, էլի։ Ասում եմ վերցրու շամպույնը եւ մարմնի գայլը, գրական եմ խոսում, էլի, գել չեմ ասում։ Չի տականում էր ջուրը։ Բայց լի կուրկետ նայի հակիտ։ Մարիամ, կուրկետ հակի։ Հայ, կուրկետ տակ է էլի։ Չէ, առանց կուրկայով չէ։ Մի քիչ հազարի գել։ Չեմ ասում առանց կուրկա։ Բա։ Ասում եմ կուրկետ տակ է, էլ քեզ տակ ջուրը։ Խիա պետք, այ բալամ։ Լավ, всё, ես Մենք արդենք տարը։ Դե բաղնիկը տանոց, մի հատ։ Դե Ջրային։ Ոնց որ ասում ես սկիզբը եղավ, հիմա անցանք շամպունին։ Ասում ենք անցանք շամպունին, Մարիամ ջան։ Էսի շամպուն է, բալա ջան, հա։ Շամպունով։ Բա շամպունը գելը, բա տենց մտնում են առանց շամպուն լողանում, են էդ եղավ լողանալ։ Չէ, ես ասել էի ցնցուղի տակ, չէ ասել լողանալ։ Լողանալը, դեցի ցայվել ալնում։ Մի հատ շամպունը։ Այ տենց։ Վաղ։ Բա, թե Լուիզը զանգել ես Մարգարյան։ Բա ուրա փրփուրը, այդ ինչ շամպուն է։ Всё, Գրիգ, ես ջրի տակ մտա, այդքանը բավական էր։ Այ Մարիամ ջան, էդի բա լողանալ, հա։ Բայց ես չեմ ասել լողանալ, ասել եմ ջրի տակ մտնել։ Բայց դու ինչի՞ համար ես ջրի տակ մտնում։ Ամբողջ աշխարհը ջրի Դա տակ ես մտնում կրած եմ։ Դու կրած ես, դու մի այլ տիպի կրած ես, այս ծափարությունները կոնեն, որովհետև դու շատ համարձակ մարդ ես, ու ես վստահ եմ, որ մարդկանց շատ թույն երեկո դու պարգեցիր, ապրես շատ պոզիտիվ տրամադրության համար, ես քեզ ասեմ, որ այս հաղորդման, երբ որ կարանտին անցնի, այս հաղորդման արդեն իրական տարբերակն է լինելու, YouTube, այսինքն YouTube-ով գժվել են կարանտինով, ոչ լայվով, այսինքն մարդիկ իրար կողք, ավելի քիչ կռիսություններ, ավելի քիչ Google-ներ, այդ տարբերակն է լինելու, ես սիրով հրավիրելու եմ քեզ նաև այդ տարբերակին, այդ ժամանակ իրական միտք տեսնես ու գուցե այդ ժամանակ հաղթես։ Վերջացրեցի, իսկ շատերը գրել են մտի լողացի, չէ։ Բաղնիկը տանուշ, Մարիամ ջան, էդի արդեն առանց կամերա դուք համար լողացի, մի գործ ունեն։ Համել կարանտինում մարդիկ կան ռեկորդ են խփում, չեն լողանում, որ ռեկորդը պահեն իրենց։ Մարիամ ջան, մերսի շատ քեզ, ապրես շատ, բայց պատմի էլի էմոցիաները ոնց են։ Նոխ այդ շոքին, այդ տակ ջուրը։ Մեր տան պարերը Մեծ պատմի։ Մինչև պատմելը ասեմ, որ ոչ մեկ մի գնացեք, որտեղ վերջում ասել եմ մոբայլնելով աղվա յուրը, իսկ դուք բոլոր շատ ուրախանալու եք։ Մինչև այդ Մարիամը կպատմի իր էմոցիաները։ Ինչպես էր, այսպես ասած, գժի ցնցուխը, ինչպես էր։ Ուժս կյանքում։ Այդ կյանքում չես լողանա, չէ՞ կուրտ։
Դեր կյանքում կուրտկայով, կյանքում ոչ մեկը կուրտկայով չլողանակ, այդ ուժը, այդ շոկը, այդ խեղտոցը, բայց հավեսա, որովհետև ես երբեք չէի պատկերացնի, որ նման բան։ Մարիամ, էսի դառավ քո կյանքի խոսքը։ Կյանքում կուրկով մի լողացեք։ Մարիամ Ալեքսանյան։ Բրավո, անճար է խոսքերի համար շնորհակալություն։ Հա, քեզ եմ շնորհակալ, նման ռիսկային խաղ մտածելու դրան գալու համար։ Շնորհակալ եմ հրավիրի համար, հետաքրքիր հարցերի։ Այդպես քեզ շատ շնորհակալ եմ, լավ բան էիր մտածել իրականում այս լայվով հետաքրքիր խաղեր անցկացնելը, որովհետև դա դիտողին շատ լավ էմոցիաներ է փոխանցում դրական։ Դու էլ ինքդ դրական մարդ ես, հուսամ մի օր բնականից մենք կծանոթանանք։ Ես մուրս կհանեմ։ Մի օր հուսամ հրավիրված կլինենք վայ գրիկ ստենդափին։ Իմացի հրավիրված եք։ Շնորհակալություն։ Այդպես մնաց լինի այդ ստենդափը։ Հենց դու հրավիրված եք։ 6000-ից ավել մարդկանց, ովքեր որ դիտում էին, շատ հավես էր, մերսի շատ բոլորիդ։ Շնորհակալ եմ։ Քեզ էլ մերսի Մարիամ ջան, այդքան պոզիտիվ, այդքան շատ լավ հյուր լինելու համար, այդքան ռիսկային լինելու համար, մերսի շատ բոլորի երեկոն ապահովելու համար, բոլորի լավ երեկոն ապահովելու համար, իսկ վաղը մեզ մոտ էլի լինելու է լավ երեկո, որովհետև մեր հյուրը լինելու է իմ շատ լավ ընկերը, ում կոմենտներում անդադիրում եք որ գա հյուր, վաղը գալու է, վաղը մեզ մոտ կլինի Գարիկը Պապոյան ու միասին կփորձենք տեսնել թե արդյոք նրա ընկերները իմանան մեր տված հարցերի պատասխանները ու էլի վստահ եմ շատ հրաշալի երեկո է սպասվելու մեզ բոլորի։ Սպասեք մեզ վաղը երեկոյան ժամը 10-ից կես Գարիկի հետ ու ամենավերջում Մարիամ ջան միշտ հարց են տալիս իմ բոլոր հյուրերին, երբ կավարտվի այս կարանտինը ըստ քեզ, դու ասա քո կանխատեսումը։ Ըստ իմ կանխատեսումներով սա դեռ 1 տարի շարունակվելու է։ Կարանտինը կոնկրետ հենց շատ չոր կարանտինի մասին չի խոսքը, սակայն թաց կարանտին։ Չէ, ուղղակի այս կարանտինը մարդկանց մեջ շատ մեծ վախ առաջացրեց, կոնկրետ իմ անունից եմ խոսում, ես կվախենամ արդեն շատ, ես իմ երազանքների երկիրն է Իտալիան, ես վախենում եմ գնալ այնտեղ։ Ես չես գնա, չէ՞ կյանքում։ Չգիտեմ կյանքում կարող է տարիներ հետո։ Ատե վիրուս կա, վիրուս։ Հա, ես անգամ հիմա մարդկանց հետ շփվելուց միշտ մտածում եմ, բա որ հոգեբանական շատ լուրջ ազդեցություն է ունեցել ինձ վրա։ Այդպես հուսամ այդ ամեն ինչը շատ շուտ կանցնի, ոչ մեկի վրա վատ ազդեցություն չի ունենա, ժպտացեք, ուրախացեք, այս մարդիկ էլ մեզ համար հետաքրքիր խաղեր են մտածում, գոնե կարանտինը հետաքրքիր անցկացնելու համար։ Այդպես ապրեք, հուսամ կանցնի շուտ, մինչև ծնունդս վերջանա։ Մինչև ծնունդդ հաստատ, քո ծնունդը արդեն կարանտինից դուրս քո համար հավեսով կնշես։ Հետո կգաս, այդ ժամանակ էլ ցուրտ չի լինի, առանց կուրտկա կլողանաս։ Հաստատ։ Ապրես շատ, տեսնում բոլորին, կհանդիպենք վաղը, ով կիմանա։ Հաջողություն։ Հաջողություն։ Կհանդիպենք վաղը, ով կիմանա լայվի ժամանակ։